Հեռուստայության թոք շոուն է ազատության ուղիղ եթերում, բարի օր։ Վերջին 5 տարիներին որ բուհերում, որքան են թանկացել ուսման վարձավճարներն ու դրան զուգահեռ բարելավվել է արդյոք ուսման որակը թե ոչ։ Այս թեման այսօր քննարկելու ենք 3 խոշոր բուհերի՝ Երևանի պետական համալսարանի, Երևանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորների ու Երևանի պետական բժշկական համալսարանի պրոռեկտորի, կրթության փորձագետի, ուսանողի ու շրջանավարտի հետ։ Մեր հարցադրմանը, թե որ բուհում որքան է բարձրացել ուսման վարձավճարները վերջին 5 տարիների ընթացքում, Facebook-յան օգտատերերը հիմնականում Երևանի պետական համալսարանն էին նշել, նաև Երևանի պետական բժշկական համալսարանն ու Երևանի պետական տնտեսագիտական համալսարանը։ Ըստ օգտատերերի, այս բուհերում վերջին 5 տարիների ընթացքում վարձավճարները թանկացել են 30,000-ից մինչև 50,000 դրամով։ Պան Սիմոնյան, դուք որպես մայր բուհի ռեկտոր նախ ընդունում եք, որ վերջին 5 տարիների ընթացքում ուսման վարձավճարները 30-ից 50,000-ի դրամի չափով բարձրացել են եւ արդյոք դրան զուգահեռ աճում է նաեւ կրթության որակը եւ հիշենք, որ աղքատության 30% ունեցող երկրում Հայաստանում այդքան էլ հեշտ չէ վճարել անգամ 50,000 դրամ, երբ որ ավելացել է ձեր համարсам կարծեմ ամենաբարձր շեմը 800,000 դրամն է։ 870,000, եթե ավելի ճիշտ լինենք, դա իրավաբանական ֆակուլտետի տարեկան բարձն է։ Այո, իհարկե մենք բարձացրել ենք, բայց բարձացել ենք շատ մեղմ քայլերով, շատ քիչ։ Դուք արդեն մոտորապես տոկոսները նշեցիք, ես ուզում եմ ասել հետևյալը, նախ։ Մեր վարձավճարները բավականին տարբեր են։ Նվազագույնը 400,000 այսօր, իսկ առավելագույնը 870,000 տարեկան։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ վերջին 10 տարում մեկ ուսանողին ընկնող վճարը, պետական վարձը, վճարը ավելի ճիշտ, պետության կողմից տրվող դրամական հասույթը ավելացել է 4 անգամ։ 4 անգամ։ Իսկ մեր համասանում կոնկրետ այ վերջի 10 տարում ընդամենը 40%-ով։ Սրանք թվեր են, որոնք ապացուցելու կարիք չունեմ, որտեղ ես իմ ձեր կիտակ դրանք ունեմ, դրանք հստակ է։ Եվ ես ձեզ պետք է ասեմ, որ այդ 40%-ը միջին վարձի չափն է։ Կան մասնագիտություններ, որտեղ այնտեղ շատ ավելի քիչ են բարձացել, կան մասնագիտություններ, ինչպես օրինակ իրավաբանական ֆակուլտետ, որտեղ մի քիչ ավելի շատ, մոտավորապես 150,000 դրամի չափով։ Եվ ուզում եմ նաև ասել հետևյալը։ Աշխարհում ձրի որևէ բան գոյություն չունի, ինչ որ մեկը պիտի վճարի։ Խորհրդային միության տարիներին 100%-ով վճարում էր պետությունը։ Մեր պետությունը առայժմ ցավոք հնարավորություն չունի եւ երևի անհրաժեշտ էլ չի, որպեսզի 100%-ով վճարի համասարանի կարիքները, աշխարհում շատ քիչ երկրներ կան, որոնք վճարում են ամբողջովին բարձագույն կրթության ծախսերը, դա հիմնականում սկանդինավյան երկրներ են, Գերմանիան, էլի մի քանի այլ երկրներ։ Երկրների մեծ մասում համալսարանները իրենք են հոգում իրենց ծախսերի մեծ մասը։ Երևանի պետական համալսարանի բյուջեի 24%-ն է այսօր տալիս պետությունը, մնացածը համալսարանը աշխատում է ինքը։ Եվ այդ աշխատած գումարների մեջ որոշակի վճռորոշ դեր ունի վարձավճարը ուսանողների։ Ճիշտ է, Երևանի պետական համալսարանը նաև բավականին մեծ մասնաբաժին է ստանում իր հայմատած մյուս բուհերի եւ ընդհանրապես հայմատած իր բյուջեի հետ գիտությունից, մոտավորապես 13-17%, բայց սա հայմատած մյուս, ասենք, աշխարհում տեղի ունեցող գործընթացների եւ աշխարհի հայտնի համասարանների իհարկե բարձր թիվ չի, որովհետեւ դա բարձր կամարվի, եթե 20%-ը մոտավորապես բյուջեի ոչ պակաս, 20-25%-ը լինի գիտությունից։ Ուրեմն նշանակում է ուսումնական գործընթացը կազմակերպելու համար, ընդհանրապես բարձրագույն կրթությունը կազմակերպելու համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ, սա գաղտնիք չի, յուրաքանչյուր աշխատանք պահանջում է ֆինանսական ծախսեր։ Ահա այդ ֆինանսական ծախսերը մենք ստիպված ենք լինում հոգալ հիմնականում վարձերի գանձումից։ Եվ ես ձեզ պետք է ասեմ, որ այդ վարձերի գանձումը մենք չենք կապում սղաճի հետ, չենք կապում թանկացումների հետ, չենք կապում այլևալ ֆինանսական դժվարություններ, նաև աղքատության շեմի հետ, որովհետև բացատրեմ, որովհետև այնուամենայնիվ գոյություն ունեն ծախսեր,
որոնք պարտադիր են, դա ոչ միայն աշխատավարձն է եւ նա անհավասարեցված վճարումները, այլեւ սարքավորումները, գույքը, կոմպյուտերները, շենքային պայմանները, նորոգումները եւ այլն եւ այլն, այս բոլորը պահանջում են որոշակի ծախսեր, ընդ որում մենք նաեւ հասկանում ենք, որ բարձրագույն կրթության հաստատությունները ունեն սոցիալական պարտականություններ եւ պարտավորություններ եւ մենք կարծում եմ, մենք բուհերս այդ պարտավորությունները կատարում ենք հավուր պատշաճի ստեղծված իրավիճակում։ Ես ձեզ կարող եմ թիվ բերել։ Այսօր Երևանի պետական համալսարանը իր բյուջեի 5%-ը ծախսում է որպես զեղչ ուսանողներին։ 5%-ը դուք մի օրը պատկերացրեք, ընդամենը ասում եք, դուք պատկերացրեք այդ 5%-ը ինչ առրելի գումարն, դա 500 000 000 է։ Կես միլիարդ մոտավորապես մենք ծախսում ենք զեղչերի համար, ընդ որում այդ զեղչերի հիմնական մասը մեզ պարտադրված չի օրենքով եւ պարտադրված չի կառավարության որոշումներով, թեև այդպիսիք եւս կան, որտեղ դուք ստացել եք, որ ուսանողները հիմնականում չեն կարող վճարել, ոչ, գումենք հզում ենք, այո, որ ուսանողներ կան, որոնք այս կամ այն պատճառներով չեն կարողանում վճարել, կամ խրախուսում ենք լավ սովորողներին, խրախուսում ենք այն մարդկանց, որոնց մեջ մենք տեսնում ենք մեր ապագան։ Դե ստացվեց, որ ինչ-որ առումով կապում եք նաև աղքատության շեմի հետ։ Իհարկե կապում ենք, առանց որևէ խոսքի, բայց պետք է նախ եւ առաջ մտածել, որ բուհերը հենց այնպես որևէ բան չեն անում։ Մենք 10 անգամ չափում ենք, նոր ենք կտրում, եւ ամեն մի 10,000 բարձրացնելն էլ մեզ համար տրվում է շատ դժվար։ Պարոն Սմենը, շնորհակալ եմ, անցնենք մի սյուրերին, թեպետ դուք նշեցիք մի շարք երկրների փորձեր բերեցիք, այդ թվում նաև Գերմանիան և Սկանդինավիան երկրները, ես եթե սխալվում եմ ինձ հուշեք, բայց հիմնականում ձեր նշած երկրներում բուհերը նաև գիտահետազոտական կենտրոններ են, անկախությունից առ այսօր ԵՊՀ-ն կարծեմ դեռ չի դարել որպես այդպիսի գիտահետազոտական կենտրոն, թեպետ նշեցիք, որ որոշակի տոկոս նաև գիտությունից եք ստանում։ Չէ, այնպես չի, մենք գիտահետազոտական կենտրոն ենք, բավական է ասել, որ Հայաստանի Հանրապետության գիտական արդյունքի 1/3-ը տալիս է Երևանի պետական համալսարանը, բայց եթե մենք գիտական կենտրոն չենք, ինչ ենք։ Ես ասում եմ, մեր բյուջեի, Երևանի պետական համալսարանի բյուջեի 13.7%-ը գալիս է գիտությունից, դա շատ բարձր թիվ է։ Ես ձեզ կարող եմ ասել, Ստենֆորդի համալսարանը, օրինակ այսօր, եթե չեմ սխալվում, նոր 2 տարի առաջվա թվերը կարող եմ ասել, 25-30%-ը նրա գործնեության գալիս է գիտությունից։ Այսինքն մենք չենք ուզում չափվել նրանց հետ, բնականին, եւ չենք էլ կարող։ Որտեւ եզրեր չկա չափվելու։ Չկան եզրեր, որովհետեւ նախ եւ առաջ չկան եզրեր բյուջեով։ Շնորհակալ եմ, ես ամեն դեպքում որպես ոլորտը տարիներ շարունակ լուսաբանող լրագրող չեմ հիշում որևէ կրթության նախարարի, ով նշում է, որ Երևանի պետական համալսարանը այսօր գիտահետազոտական կենտրոնն է, թեպետ չեմ ուզում կասկածի տակ դնել նաեւ ձեր խոսքը։ Թվեր կան, մենք 1/3-ն ենք տալիս գիտական արդյունքի այս հանրապետության։ Հիմա դա հստակ թվերով կա, կարող եք գիտության պետական կոմիտեում հետաքրքրվել, 32-ից 33%-ը ամեն տարի։ Շնորհակալ եմ։ Հիմա Տիկին Ավետիսյան, ձեզ անդրադառնանք, Երևանի պետական բժշկական համալսարանը ընդհանուր առմամբ համարվում է թանկարժեքներից մեկը եւ գների վարձավճարների սահմանման առումով բուհերը ընդհանուր առմամբ ինքնավար են, թեպետ նոր օրենքով կառավարությունը կարծես թե ինքն է սահմանելու արդեն վերինշեմ, ձեզ մոտ մաքսիմալ առավելագույն որքան արժե, 1 միլիոնից ավել, ավելի բազային կրթության դեպքում, եթե մենք վերցնենք 1 միլիոն ընդհանուր բժշկության ֆակուլտետում եւ ստոմատոլոգիական ֆակուլտետում, իսկ 580 000, որը 20 000-ով ավելացավ, դարձավ 600 000 այս տարի դեղագիտական ֆակուլտետում։ Մենք այս տարի ենք բարձրացրել բարձավճարները այդ վերը նշված 2 ֆակուլտետներում, երրորդում 20 000-ով, իսկ առաջինում 200 000-ով, բայց մենք դրան զուգահեռ ունենք նաև իջեցումներ 100 000-ից մինչև 300 000 կլինիկական օրդինատուրայում, հատկապես այն մասնագիտությունները, որոնք շատ պահանջարկված են եւ որոնց վերաբերյալ երկիրը ունի աշխատաշուկան ունի մեծ պահանջ։ Խոսքը վերաբերում է մանկական մասնագիտություններին, նեղ մասնագիտություններին, ասում եմ, այո, այո, ֆակուլտետ չէ, դա կլինիկական օրդինատուրայում, այո, օրդինատուրա է եւ այնտեղ կան մասնագիտացումներ եւ այնտեղ մենք 100-ից մինչև 300 000-ով իջեցրել ենք շեմը։ Իջեցրել ենք նաև 200 000-ով հանրային առողջության ֆակուլտետում, այնպես որ միայն բարձրացումներ չեն։ Եվ ես ուզում եմ հավելեմ, որ ընդհանրապես բժշկական համալսարանում այս վարձերը բարձր չեն, որովհետև ես ուզում եմ ցիտեմ ԱՀԿ-ի առողջապահական համաշխարհային կազմակերպության վերջին տվյալները, համաձայն որի
Եթե մենք այսպես շատ միջինացված վերցնենք աշխարհում, հա, բարձական կրթության արժեքը $10,000, ապա գրեթե բոլոր երկրներում բժշկական ծառայությունը 2-ից 2.5 անգամ ավել է գրեթե բոլոր երկրներում։ Այս տեսանկյունից եթե մենք մոտենանք, բժշկական համալսարանը բարձր բարձր չէ, որովհետև բժշկական կրթությունը ենթադրում է շատ ավելի լուրջ ներդրումներ, եթե դրանք առաջին երկրորդ կուրսերում շատ մեծ չեն, որովհետև մենք նույնպես կարող ենք բավարարվել փոքրիկ լաբորատորիաներով, համակարգիչներով եւ այլն, երրորդ կուրսից սկսած մեր կրթական պրոցեսը հիմնականում կազմակերպվում են կլինիկաներում։ Պրակտիկ։ Այո, մենք ընդամենը ունենք 2 համալսարանական կլինիկա, առաջին հիվանդանոցն է բոլորիս հայտնի եւ Մուրացյան համալսարանական կլինիկա, բայց ցավոք սրտի դրանց տարողակությունը այնքան չէ, որ մենք կարողանանք սահմանափակվել միայն այս 2 կլինիկաներով համալսարանական, ուստի շատ դեպքերում մենք վարձում ենք, հա, հիվանդանոցները, մանավանդ մենաշնոր ունեցող հիվանդանոցները, հա, որոնք միակն են հանրապետությունում եւ մեր ուսումնական պրոցեսը վարում ենք այնտեղ։ Բացի դրանից, այդ ուսումնական պրոցեսը կազմակերպելու համար բավականին լուրջ ծախսեր են դրանք ենթադրում, սկսած բժշկական սարքավորումներից, վերջացրած նյութերով եւ այլն, որովհետեւ դուք որակի մասին էիք, հա, խոսում։ Որակի մասին ներողություն, որ ընդհատում եմ, որովհետեւ նաեւ հիմա կանցնենք այս մյուս թևին, որովհետեւ նաեւ շատ են քննադատությունը, որ հենց բժշկական համալսարանի, Երևանի պետական համալսարանի, տնտեսագիտական համալսարանի ուսանողները այստեղ ստացած իրենց կրթությամբ չեն կարողանում արտասահմանում ըստ պատշաճի շարունակել։ Թույլ տվեք ես թվերով խոսեմ, հա, ձեր ասած փաստերի վերաբերյալ։ Ես ասեմ, որ բժշկական համալսարանը միշտ խնդիր է ունեցել գործնական հմտությունների վերաբերյալ, որտեղ երբևէ որևէ ժամանակահատվածում մեր տեսական գիտելիքների մասին որևէ մեկը չի բողոքել։ Մենք դրա համար վերջին մի քանի տարում բավականին լուրջ գումարներ ենք ներդրել սիմուլյացիոն կենտրոնների ստեղծման, մեկը արդեն ունենք ընդհանուր բժշկության ֆակուլտետի համար, ճիշտ է, ինքը իր տարողունակությամբ դեռ չի ծածկում այդ դաշտը, հա, բայց առաջիկայում մենք խնդիր ունենք, մեր ռազմավարական պլանում նշված է դրա մասին, որ դրա հնարավորությունները լայնացնենք։ Այս տարվա մեջ մենք ավարտելու ենք նաև ստոմատոլոգիական ֆակուլտետի համար սիմուլյացիոն կենտրոնի աշխատանքները, դրանք իսկապես կարող են այս, ուրեմն, խնդիրը ինչ որ ձևով լուծել։ Ավելին ասեմ, հիմա թվերին դառնանք, հա, եթե վերցնում եք որակ, ապա դրա ամենավառ թվերը հետևյալն են։ Մեր արտասահմանցի ուսանողները, իսկ դուք գիտեք, որ դրանք մեր ընդհանուր ուսանողության 20-25% են կազմում, բավականին լուրջ թիվ է դա, ապա նրանք արաբական երկրներում ընդհանրապես ոչ մի խնդիր չունեն, հաղթահարում են։ Միացյալ Նահանգներում մենք մեր շրջանավարտերը 1-2 տարի հետո պաշտպանում են, այսպես ասած, հա, մեր դիպլոմը։ Եվրոպական երկրներում նույնպես այդպես մեծ խնդիրներ չունենք, որովհետև այդ 1-2 տարվա տարբերությունը հիմնականում պայմանավորվում է ծրագրային որոշակի տարբերություններով, հա, առարկայական ծրագրերի, բայց քանի որ մեր արտասահմանցիները ավելի շատ Հնդկաստանից, հա, եկած ուսանողներ են, ապա ես ձեզ ասեմ, որ ես հրապարակում եմ նրանց վերած թվերը, որ մեր ուսանողների մեծ մասը առաջին իսկ փորձից հաղթահարում են այդ դժվարությունները, եւ մի թեվել ասեմ, որ վերջի 10 տարում մեր արտասահմանցիները ուսանողների թիվը կրկնակի աճել է, չնայած կրկնակի ավելացել է նաև նրանց վարձերի թիվը։ Եթե մենք որակ չապահովենք եւ նրանք հեշտությամբ չհանցնեն իրենց քննությունները, ապա միանշանակ պետք է վստահ ասենք, որ կրկնակի բարձրացնելուց հետո վարձավճարը մենք չենք ունենա ավելցուկ թվի, հա, ոչ թե պակաս։ Շնորհակալ եմ, պարոն Աթոյան, անդրադառնանք Երևանի պետական տնտեսագիտական համալսարանին, ձեր բուհն էլ որպես այդպիսի թանկարժեքների շարքում է։ Օրերս կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանն էր ասել, որ բարձրագույն ուսումնական հաստատությունում ամեն դեպքում ինքը մտահոգվել էր, որ կա ուսման որակի խնդիր, իսկ ձեր բուհից եթե սկսենք, ապա դուք էլ կարծում եք, որ 30% աղքատության շեմին, երբ որ այդ շեմն ունի այս երկիրը, նշված թվեր այդքան էլ բարձր չեն, հասկանում ենք, որ ուսման վրա կատարված ծախսեր ամենամեծ ներդրումն է ընդհանուր առմամբ կյանքում։ Շնորհակալություն հավերքի համար, կարծում եմ պարոն Սիմոն ամփոփ պատասխանեց այդ հարցերին։ Իհարկե, աղքատության պայմաններում եւ նախորդ
ուսման վճարները կարելի էր բարձր համարել եւ նորը, բայց ցավոք սրտի դու միայն դրանով չես կարող առաջնորդվել, որովհետեւ դու ունես կանոնադրական խնդիրներ, որը պետք է իրագործես։ Ոչ մեկը չէր հանդուրժի, որ ասենք ուսման վարձը ցածր լիներ, բայց ընդհանրապես կրթության որակ չապահովեր իր հետազոտական աշխատանք չկատարեր իր միջազգային ասպարեզում որևէ քայլ չաներ իր սոցիալական խնդիրներ չլուծեր եւ այդ տեսակետից կարծում եմ որ արդեն անհրաժեշտություն էր ցակել այդ բարձրացումը մանավանդ որ ոչ թե վերջին 5 տարում այլ բավականին վաղուց Ուսման վարձերը չեն թանկացել եւ ցավոք սրտի մեր մոտ էլ նույնն է։ Մեր հիմնական աղբյուրը դա ուսանողների վարձն է, եթե համասանի պայմաններում ավելի բարձր է պետ բյուջեից ստացվող գումարները, ապա մեր դեպքում մենք ընդամենը մեր եկամուտների 8%-ն ենք ստանում պետ բյուջեից, մնացածը մենք ստանում ենք սեփական միջոցներից ուսման վարձերի հաշվին։ Այստեղ ուղղակի խնդիր է, թե այդ բարձրացումը, այդ լրացուցիչ գումարները ինչի վրա կարելի է ծախսել եւ դրանից արդեն կերևար արդյունավետ էր բարձրացումը թե ոչ։ Մեր մոտ դրա արդյունքում ամբողջ ներքին միջավայրն է բարեփոխվել, բուհը լրիվ նորացվել, արդիականացվել, տեխնիկապես հագեցվել է, ստեղծվել է հետազոտական կենտրոն, որտեղ բացի հիմնական աշխատակիցներից հետազոտական աշխատանքներ են կատարում նաև դասախոսները, մագիստրանտները, ովքեր լրացուցիչ գումարներ են ստանում, լուրջ սոցիալական քաղաքականություն է վարվում, մեր զեղչերը կազմում էր մեր ընդհանուր սեփական միջոցների 3%, այժմ 7% զեղչում ենք եւ 80 միլիոնի փոխարեն համարյա 200 միլիոնի զեղչ ենք կիրառում ուսանողների համար, բացի դրանից նաեւ ներդրվել է այս սոցիալական ծախսեր եւ աշխատողների համար, որտեղ դու չես կարող որակյալ կրթություն ապահովել առանց բավարարելու պրոֆեսորադասախոսական կազմին եւ մյուս աշխատողների սոցիալական վիճակը, որտեղ կրթության որակը դա մի բաղադրիչ չէ, որ դրան փոխես եւ ստանաս այդ որակը, այնպես որ կարծում եմ որ արդեն անհրաժեշտություն է ցակել եւ դրանից ելնելով բուհերը ստիպված բարձրացեցին ուսման վարձը։ Շնորհակալ եմ, շատ կարճ հարց երեքից, հետո խոսենք մյուս թևի հետ։ Ուսման վարձավճարների բարձրացման զուգահեռ որակը նույն չափով, նույն տեմպով աճում է։ Ոչ, ավելի, մեզ մոտ ավելին է որակը։ Ավելին է։ Եվ ես ձեզ պետք է ասեմ հետևյալը, մենք այսօրվա մեր որակից չեմ կարող ասել, որ լիովին բավարարված ենք, բայց բավարարված ենք դինամիկայով, այսինքն այն որակը, որը որպես աճ տեղի ունենում մեր ամենատարբեր մասնագիտությունների գծով, մենք բավարարված ենք։ Իմիջալից դուք հնչեցրիք մի շատ կասկածելի բան, որ ռեկտորներ ուսանողներն ասում են, որ մրցունակ չեն մեր շրջանավարտները, բացարձակապես չի համապատասխան ճշմարտությանը, որովհետև օրինակ Երևանի պետական համալսարանի շրջանավարտների շատ-շատերը այսօր շատ մասնագիտությունների գծով ոչ միայն մրցունակ են, այլ ուղղակի նրանց խլում իսկույն տանում են արտասահման։ ՎԿ-ի մեր ֆիզիկոսները, ռադիոֆիզիկոսները, մաթեմատիկոսները, որոնց մի զգալի մասը քիմիկոսներ, այսօր պրոֆեսորներ են Ֆրանսիայի, Գերմանիայի, Շվեդիայի, Անգլիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների լավագույն համալսարաններում եւ մենք նրանց հետ կապ ունենք։ Ես կարող եմ հատուկ են չի։ Դու կարող ես պատկերացնել, որ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի 5 շրջանավարը արդեն այսօր աշխատում է Բունդեստագում, Գերմանիայի Բունդեստագում աշխատում է։ Երևանի պետական համալսարանի շրջանավարտը Բունդեստագում։ Եվ հետո մի բան էլ, ես Սա ասել եմ, ու այսօր էլ կրկնում եմ, չի կարող լինել թույլ զարգացած տնտեսություն ունեցող երկրում Քեմբրիջ, դա հնարավոր չի, դա նույնն է, որ մեր Ալաշկերտը Բարսելոնայի եւ Ռեալի հետ միասին միևնույն լիգայում ֆուտբոլ խաղա, չի կարող լինել 6-7 միլիարդ ֆունտ ստերլինգանոց Քեմբրիջի, այդքան բյուջե ունի այդ համասան 3 տարի առաջ, հիմա չգիտեմ ինչքան, ավել կլինի հաստատ, եւ մեր 20 միլիոնանոց դոլարային արժեքով բյուջեն կարողանան նույն արժեքը ստեղծել, դա ուղղակի հնարավոր չի, բայց ես ուզում եմ հատուկ շեշտել, որ չնայած բոլոր թերություններին ու դժվարություններին, ես որպես Երևանի պետական համալսարանի ղեկավար այսօրվա գոհ եմ ընդհանուր առմամբ մեր որակի աճի դինամիկայից, բայց դա չի նշանակում, որ մենք խնդիրներ չունենք, հազարավոր խնդիրներ կա, եւ այդ խնդիրները ամենալավը գիտեն հենց իրենք համասահմանականները, եւ մենք ամեն ինչ անում ենք եւ անելու ենք, որպեսզի այդ խնդիրները կարողանանք լուծել։ Շնորհակալ եմ, ինձ ռեժիսորը հուշեց, որ այս պահին Facebook-յան էջում օգտատերերը գրում են հարգելի հյուրեր, գնացեք ֆրանսիական համալսարան եւ տեսեք, արդյոք ֆրանսիական համալսարանը ֆինանսական խնդիրներ չունի, բայց մտեք շենքը կտեսնեք ու կապշեք։ Եվ մի տողել կա, անհատական ձեզ չի վերաբերում, բայց ընդհանուր առմամբ գրված էր, կարեք ձեր գրպանները։ Հիմա անդառնանք այս մյուս թևին, պարոն Խաչատրյան,
դուք որպես կրթության ոլորտի փորձագետ բազմիցս ձեր հարցազրույցներում լսել ենք, որ Հայաստանում բարձրագույն ուսումնական ոլորտում հատկապես կրթության որակը մրցակցության առումով շատ քիչ է դիմանում հատկապես եվրոպական երկրներում։ Հիմա պան Սիմոնյանն ասում է, որ այդպես չէ, դուք ձեր կարծիքով ինչպես է։ Տեսեք, ընդհանուր առմամբ համասարանական կրթությունը սերտորեն կապված է երկրի տնտեսական խնդիրների հետ։ Եթե հանրակրթության ոլորտում հնարավոր են բացառություններ, օրինակ տեսեք Վիետնամը, որպես տնտեսապես ուժեղ երկիր, հայտնի չէ, բայց հանրակրթության ոլորտում աշխարհի առաջատարներից մեկն է։ Բայց եթե նայում ենք բարձրագույն կրթությանը, այդպես չի։ Այսինքն բարձրագույն կրթությունը սերտորեն կապված է երկրի տնտեսական մակարդակի հետ, որտեղ ինքը ուղղակի գնում է դեպի աշխատաշուկա և ինչ որ իմաստով նաև բիզնես ծառայություն է իրականացնում բարձրագույն կրթությունը, դրա համար շատ կարևոր է երկրի տնտեսական մակարդակը։ Այդ իմաստով գալով ձեր հարցադրմանը, որ արդյոք վարձավճարների բարձրացումը բերում է որակի, ես կասեի, որ ոչ, որովհետև Հայաստանում, տեսեք, ընդհանուր եթե նայենք, ոչ վարձավճարներն են բարձր, ոչ էլ որակը։ Այսօր մենք Հայաստանում ունենք մանկապարտեզներ, որտեղ ուսման տարեկան վարձը 1 միլիոնից ավել է։ Այսօր մենք Հայաստանում ունենք դպրոց, որտեղ տարեկան վարձը 5 միլիոն դրամ է, 3 միլիոն, 2 միլիոն։ Այսինքն, եթե այդ կոնտեքստով նայենք, Հայաստանի բուհերի վարձերը բավական ցածր են, եթե, բայց մենք միշտ խոսում ենք վարձերի մասին։ Մասնավոր դպրոցներ։ Հա, կապ չունի, կապ չունի, ես կասեի Հայաստանի բուհերն էլ հարգաժան ռեկտորները նշեցին, որ 70-75%-ը ըստ էության գալիս է վարձավճարներից, որը ըստ նշանակում է, որ պետական աջակցումը շատ փոքր է։ Տեսեք, հասկանալի է, որ կներեք, որ ընդհատում եմ, հասկանալի է, որ ընդհանուր առմամբ տնտեսական վիճակով է պայմանավորված նաև կրթության որակը, թեպետ դոկտատերը այս պահին Facebook-ում հակառակն են ասում, բայց ինչպիսին կարող է լինել պետական միջամտությունը, պետական ուղղվածությունը, ներդրումը կրթության ոլորտում, որը չի լինում ու ստիպված է հարցերի պատասխանները մենք ստանում ենք ռեկտորներից, ովքեր ավելի բաց են, քան պետական նյուս պաշտոնյաները։ Տարբերակներից մեկը դա բուհերի օպտիմալացումն է, որովհետև Հայաստանի նման երկրի համար այսքան շատ բուհեր պետական ստատուս ունեցող անկեղծ ասած շատ է, և մենք իրոք չենք կարողանում այդքան շատ բուհերի պահել։ Տարբերակներից մեկը դա է, որ միավորել բուհերը, և օրինակի համար, երբ որ մենք նայում ենք այսօր Հայաստանում երկու համասարան կա Պարիբունի մաստով, Երևանի պետական համասարան և Սլավոնական համասարանը, որոնք ունեն և հումանիտար ֆակուլտետներ, և լեզուներ, և բնագիտություն, մնացած բուհերը, եթե նայեք, իրենք իրականացնում են մասնագիտական, նեղ մասնագիտական բուհեր են, տնտեսագիտական, բժշկական, ֆիզկուլտուրա, արվեստ, նույնիսկ արվեստի ոլորտի մեր բուհերն են բաժանված։ Տարբերակներից մեկը դա է, որ գնալ բուհերի միավորման, և միջայլոց Հնդկաստանը, Չինաստանը այդպիսի քայլեր արեցին, ինչու, որովհետև Հնդկաստանի և Չինաստանի լավագույն ուսանողները, շրջանավարտները գնում էին դեպի Միացյալ Նահանգներ և Եվրոպա, և որպեսզի իրենք կարողանային պահել իրենց լավագույն շրջանավարտներին երկրում, իրենք մեծ ներդրումներ արեցին և մի քանի համասարաններ շատ ուժեղացրեցին և դարձրեցին իրոք մրցունակ։ Սա օրինակ լավ տարբերակ է, որովհետև տեսեք, բացի տնտեսական խնդիրներից, այսօր բուհական կրթությունը նաև սպառնում է գլոբալիզացիոն պրոցեսները և հատկապես անգլիալեզու բուհերի մոնոպոլիա։ Նույնիսկ եթե մենք նայում ենք Գերմանիայի, Ֆրանսիայի համասարաններ, այնտեղ մեծ խնդիրներ կան ինչի իմաստով, որ շատ բուհեր հայտնում են, որ իրենց լավագույն պրոֆեսորները տպագրվում են անգլիալեզու հանդեսներում, որովհետև նրանց ռեյտինգը ավելի բարձր է, դա այդ պրոֆեսորին բերում է ճանաչելիություն, այո, ռեյտինգը բարձանում է և նաև ֆինանսական հնարավորությունները։ Այսինքն նույնիսկ եթե գերմանալեզու և ֆրանսալեզու համասարաններ այսօր այդ անգլիալեզու մոնոպոլիայից տուժում են, ուր մնաց հայալեզու համասարանները։ Ամեն դեպքում մրցակցության խնդիր կա, այստեղ ստացած դիպլոմը դրսում որքանով ինչ արժեք ունի, կամ ինչ դրվել է բացում։ Այսպես ասեմ, շատ բան կախված է անհատներից նաև։ Հետաքրքիր մի բան ասեմ, բոլորը խոսում են ամերիկյան և անգլիական բուհերը լավագույններն են, չէ՞, լիդեր բուհերը այդ երկու երկրներից են, բայց վերջերս բուհերի շրջանավարտների
շրջանում անցկացվել էր ուսումնասիրություն, եւ օրինակ պարզվել էր, որ ենթադրենք Ճապոնիայի շրջանավարտները տարբեր ամբողջ բուհական համակարգը եթե վերցնենք, շատ ավելի լավ արդյունքներ ունեն, քան ամերիկյան բուհերի շրջանավարտները։ Այսինքն շատ բաներ կախված են նաեւ անհատներից։ Մենք ունենք այդ լավ երեխաները, որոնք այո կարող են Բունդեստագում էլ աշխատել, MIT-ում էլ աշխատել, բայց հիմա շատ կարևոր է, որպեսզի մենք նաև երկրում այդ կրթական էկոլոգիան, այսինքն միջավայրը, սովորելու միջավայրի խնդիր ունենք մենք։ Այսօր ուսանողները, երբ որ դասը վերջանում է, շտապում են տուն, որովհետև մեր բուհերը չունեն համապատասխան ենթակառուցվածքներ, դասախոսները չունեն հնարավորություն անհատական հանդիպումների, փոքր խմբային աշխատանքների, եւ այդ տեսանկյունից սովորելու միջավայրը երկրում մի փոքր այդ իմաստով լավ վիճակում չի։ Մի բան էլ ասեմ, որ հիմա նաեւ կա այսպիսի մի օբյեկտիվ, դա նաեւ կառավարության վերաբերմունքն է ձեզ ընդհանուր առմամբ կրթությանը։ Ընդհանուր առմամբ ես կասեի, այո, երկրում այդ խնդիրը դեռևս կա, բայց հիմա որոշակի փոփոխություն կա, բայց մի կարևոր բան էլ շատ ուզում եմ ասել, հիմա լուրջ փոփոխություններ են տեղի ունենում աշխատաշուկայի կառուցվածքում։ Լրջագույն հետազոտություններ կան, որոնք ասում են 20 տարվա ընթացքում 2.5 միլիարդ աշխատատեղ վերանալու է ավտոմատացման արդյունքում։ Այսինքն այսօր մենք սովորացնում ենք մասնագիտություններ, որոնց մի զգալի մասը 20 տարի հետո չի լինելու։ Այդ իմաստով այսօր նաև աշխարի բոլոր բուհերը բանի մեջ են, այսինքն իրենք չեն պատկերացնում ինչա պետք անել։ Այն ինչ որ մենք գիտենք, արդեն դրա մեծ մասը էլ պետք չի։ Իսկ թե ինչ է պետք, դեռևս չենք կարողանում հասկանալ, որտեղ տեխնոլոգիաները շատ առաջ են անցել, մարդիկ եւ կրթությունը հետ են մնացել։ Դրա համար առաջիկայում տեխնոլոգիաները քաշելու են կրթական համակարգը, ինչը որ կրթական համակարգը պատկերացնի ինչ է պետք անել։ Այս ընթացքում իհարկե բուհական համակարգում սպասում են շատ դժվար ժամանակներ, ինչեւ այդ համապատասխանությունը կա։ Շնորհակալ եմ օգտատերերը Facebook-ում։ Անուշ Ղարիբյանը գրում է. Մեր դիպլոմով գնում ենք ԱՄՆ ու զրոից սովորում ենք, բժշկական համալսարանում այնպիսի նեդաբոր է, որ միջագնահատականներով ընդունում են բժշկական, հետո մեր բժշկականը, եթե համեմատում են զարգացած երկրների հետ, թող բացատրեն, թե ինչու մեր բժշկականի դիպլոմը չի անցնում ոչ ԱՄՆ-ում, ոչ Եվրոպայում։ Ցանկացած երկրի դիպլոմը այլ երկրում չի անցնում, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նահանգների դիպլոմները չեն անցնում, բայց այդ չեն անցնումը հարաբերական է, որովհետև մեր դիպլոմը բոլոր տեղն էլ անցնում է, մարդիկ ընդամենը պահանջում են որոշակի քննություններ տալ, եթե դիպլոմը չճանաչեն, իրավունք չէր վերապահվի ուսանողին քննություն հանձնել կամ շրջանավարտին քննություն հանձնել, դա նշանակում է, որ նրանք ճանաչում են այդ դիպլոմը ուղղակի վերարժևորելու համար իրենց համակարգի ինչ-ինչ խնդիրները, նույնպես մեզ մեր շրջանավարտին առաջարկում են հանձնել այդ քննությունները, եւ դեզ զրոյից սովորելու մասին է խոսքը։ Ոչ մի զրոյից սովորելու, ընդամենը նրանք 3 էտապով հանձնում են քննությունները, եւ ես դեզ ասեմ, որ մենք ունենք հստակ թվեր, որ նրանք առաջին 2 փուլը շատ հեշտությամբ հաղթահարում են, երրորդ փուլը, որը վերաբերվում է գործնական հմտություններին, այստեղ է որ որոշակի խնդիրներ են ունենում, բայց այդ խնդիրները նույնպես հաղթահարում են։ Ես էլ ասում եմ, որ մեր ռազմավարությունը չիկայի ուղղված է, միտված է այդ խնդիրի լուծմանը, ես ասացի արդեն ինչ ճանապարհների միջոցով։ Բարի ակնարկի տեսքով կարդամ նաև մյուս գրածները, օկտատիրուջ ասում է, ես եղել եմ Ամերիկայում ու հիվանդանոցներ լուսումնասիրել եմ ու նորից սովորելով հանդերձ հազիվ մերոնք ընտեղ բուժքույր, բուժեղբայր կամ ամենաշատը թոքերի սարքեր միացնող թերապևտներ են դառնում։ Ես Հայաստանից եկած բժիշկ չտեսա, եթե կանեն, զրոից են սովորում, սկսում են քոլեջից։ Հիմա եթե ունեք ավելացնելու բան, խնդրեմ, եթե անցնենք, եթե ոչ։ Ես արդեն ասացի, որ մենք ունենք լրիվ հակառակ տվյալները, որ մեր ուսանողները հեշտությամբ են հաղթահարում դա։ Պարոն Խաչատրյանը շատ կարևոր հարց բարձրացրեց, բայց դուք վրայից անցաք, ես դա շատ կարևոր հարց է։ Բուհերի օպտիմալացման խնդիրը։ Ուրեմն տեսեք, այսօր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեն 55 բուհեր, 31 մասնավոր, մնացածը պետական կամ միջպետական համաձայնագրում։ Ուրեմն Հոլանդիան, Դանիան, սկանդինավյան երկրները, մերձբալթյան երկրները, բոլորն էլ մենք ուսումնասիրել ենք մաքսիմալ Լիտվայում 22 բուհ, մաքսիմալը։ Մնացածում 8-ից մինչև 22, այսինքն։ Հիմա
այս փոքր երկրում, այդ 55 բուհերում միջինը մեկ բուհին ընկնող ուսանող թիվը 1400 է։ Դուք տեսեք, թե միջոցները ինչպեսի փոշիացում է, շուրջ 1400-ը։ 1400-ով միջին բուհ պահեր կլինի, մենք բուհ ունենք, որ մի քանի տասնյակ ուսանող ունի մասնավոր։ Կկողմ եք օպտիմալացնում։ Իհարկե, միանշանակ, եւ որպեսզի մենք խնայենք այդ հսկայական միջոցները, չփոշիացնենք, այն ինչ որ այս տնտեսապես թույլ զարգացած երկիրը կարողանում է տալ, իմիջիայլոց ես կողմնակից չեմ նրան, որ անպայման պահանջենք, ասենք կառավարությունը կամ պետությունը պիտի 100%-ով մեր ծախսերը փակի, այդպես չի լինում, այդպես չի լինում, չէ, այստեղ խնդիրը ուրիշ է, կառավարությունը ինչքան որ կարող է, պետությունը ինչքան որ կարող է, բայց պետությունը կարող է կառավարել այդ ամբողջ ընթացքը, կառավարել համակարգը, իսկ կառավարելու համար առաջին հերթին անհրաժեշտ է այդ օպտիմալացումը, ամոթ է, որպեսզի այս փոքր երկրում 3 միլիոնանոց երկրում լինի 55 բուհ, սա չտեսնված, չլսված շռայլություն է մեր հասարակության համար, սա շուտափույթ հրավլությունը պետք է տալ։ Շնորհակալ եմ, Յուրա, դուք Երևանի պետական համալսարանի ուսանող եք, որ կուրսում եք սովորում։ Հիմա սովորում եմ 2-րդ կուրսում։ Եվ որակն ու գինը համազոր են համահունչ։ Հիմա ես կանրադառնամ այդ հարցերին, նախ շնորհակալություն հրավերի համար։ Կցանկանայի նախ սկսել այնտեղից, որ երբ որ մենք խոսում ենք ուսման վարձերի մասին եւ համեմատության եզրեր ենք տանում այլ բուհերի հետ, նախ պետք է հասկանանք, որ այլ երկրներում կան այլ չափանիշներ եւ օրինակ դրամը դոլար երբեք չի դառնա, օրինակ Հայաստանի ընդամը թեք երբեք չի կարող ունենալ նույն գինը, ինչ որ Ամերիկայում կամ Ռուսաստանում, այդպես պատճառով, եթե համեմատության մեջ իրապես համեմատության մեջ դնենք, բավականին բարձր են Հայաստանում ուսման վարձերը մեր պետության սոցիալական կարգավիճակի եւ ընդհանուր հաշվով մեր հնայի մասով։ Դերակներ նոր ասացին, որ այդքան էլ բարձր չէ եւ ես համաձայն չեմ, որովհետեւ տեսեք 2013-2014 թվականների ուս տարվա ընդունելության քննությունի անցած ուսանողները արդեն սկսում էին վճարել ավելի բարձր։ Եվ նրանք վճարում էին արդեն 100 000 դրամով բարձր, այսինքն սա քիչ գումար չի, եթե մենք շում ենք 25-ից 50 000 դրամ, նախ պետք է նշենք, որ դա կիսամյակի համար է այդ գումարը, իսկ ընդհանուր հաշվով տարեկան ավելանում է շուրջ 100 000 դրամ գումար, իսկ 100 000 դրամ գումարը շատ ուսանողների համար, որոնք իրենք են իրենց գլխի ճարտում, բավականին գումար է, որովհետև նրանք աշխատում են եւ պետք է կարողանան հայթայթել այդ գումարը։ Ուսման վարձերի հետ մեկտեղ մենք պետք է հասկանանք, որ ուսանողություն առասար հիմնական մասը սոցիալապես խոցելի շերտին է պատկանում, եւ նրանցից շատերը հիմնական իրենց ժամանակը տրամադրում են ավելի շատ աշխատանքին ու աշխատել ուսման վարձը վճարելու համար, քան թե սովորել, ժամանակ տրամադրել ուսման, այստեղ արդեն ինստինկտյան տուժում է որակը։ Եվ այս պարագայում ուղակի կրկին անգամ ծանրաբեռնել նման ուսանողների նշանակում է խաշքաշել կրթության եւ առասարակ նաեւ գիտության վրա, որովհետեւ այդ ուսանողները Հայաստանի ապագան են, որոնք լինելու են թե քաղաքականության մեջ, թե գիտության ասպարեզում, որոշակի ձեռբերումների հասած ազնվորություններ, սակայն նրանց նման կեպ ծանրաբեռներ եւ կանգնեսներ խոչընդոտների առաջ, ինստինկտյան արդեն դրանք պետք է անվանենք նաեւ արեստացին խոչընդոտներ, որովհետեւ դրանք բնական չեն եւ բնական հետեւանքներ չեն կարող ունենալ։ Պետք է նաև անդրադառնանք քրթական որակի վրա, պետք է նշենք, որ 21-րդ դարում կարելի է տեխնիկական որոշակի հարցեր լուծումներ տալ այդ տվյալ խնդիրներին, օրինակ գրատախտակների մասով, որ մինչև հիմա ուսանողները դեռևս սովետական գրատախտակներով են գրատախտակների վրա են գրում, չէ՞ որ կան smart գրատախտակներ, նույնիսկ կան ֆակուլտետներ կան, որ ստացել են նման գրատախտակներ, օրինակ պատմության ֆակուլտետում եւ բնեի, որ կան այդ խնդիրն ունի եւ ես ուզում եմ ասել հետեւյալը, մի քիչ տրամաբանական սխալ կա այստեղ։ Մի կոմից պիտի վարձավճարներն են շատ ցածր, բայց տեխնիկապես հագեցված լինի համասահանագույքը, լինի շատ, սարքավորումը լինի շատ, որպեսզի որակը լինի լավ։ Գրատախտակը լինի smart։ Ես նորից ի՞նչ նշանակում սովետական գրատախտակ։ Գրատախտակները սովետական չեն, գրատախտակը, որի վրա կավիճով գրում են, աշխարի բոլոր երկրների համասահաներ այսօր էլ կան։ Smart գրատախտակները, այո, դրանք շատ թանկարժեն, համասահանում մոտավորապես 5 տասնյակից ավելի այդպիսի գրատախտակներ կան տարբեր ֆակուլտետներում։ Բայց ես ուզում եմ ձեզ հարց տալ։
դուք կարողանաք smart գրատախտակի վրա աշխատել, որովհետև smart գրատախտակի վրա որպեսզի միայն նա համար չի որ դրա վրա պրոյեկտորով բան գցեք, դուք պետք է դրա ծրագրավորումը իմանաք, կարողանաք դրա վրա աշխատել։ Մենք ունենք ուսանողներ, որոնք դրա վրա կարողանում են աշխատել։ Ես համոզված չեմ, որ մեր ուսանողների մեծ մասը պատրաստ է դրանց վրա աշխատել, սա մեկ։ Երկրորդը, այդ smart գրատախտակները մենք գնել ենք զուտ մեր դրամաշնորների հաշվին, որովհետև դրանք այնքան թանկ են, որ մենք չենք կարող մեզ թույլ տալ վարձավճարների հաշվին դրանք գնել։ Մյուս կողմից, ես կուզենայի, որպես բարի ցանկություն, երիտասարդը, իսկ դա մեզ մոտ բաց է, մտնել մեր ուրեմն պորտալում տեսնել մեր դրամական ծախսերը, մեր հասույթները, համատեր իրար հետ ըստ հոդվածների, որպեսզի նրա համար պարզ լիներ, թե այդ գումարները ինչի համար են ծախսվում։ Ընդ որում, ես ձեզ պետք է ասեմ, որ բուհերը իրենց վարձավճարների հիմնական մասը տալիս են աշխատավարձի ձևով դասախոսներին և մյուս աշխատողներին, և այն ու ամենայնիվ մեր դասախոսների վարձավճարները, այսինքն ներողություն աշխատավարձները, շատ ցածր են։ Հիմա հարցը ծագում, այո, հա, շարունակեք։ Նախ ցանկանայի ասել, որ smart գրատախտակային տիրապետելը չեմ կարծում, որ այդպես բարդ խնդիր կառաջանա մեր այսօրվա 21-րդ երիտասարդների համար, որոնք ամեն օր տեղեկատվական տեխնոլոգիաների տիրապետման միջավայրում են գտնվում, ուզեն թե չուզեն, և դա իրենց համար ընդհանուր ժամանակի խնդիր է, պրակտիկայի խնդիր է, 1-2 անգամ փորձելուց հետո նրանք կարողանան շատ հեշտությամբ տիրապետել։ Ինչ վերաբերում է դրանք ունենալուն կամ չունենալուն, նման դրամաշնորների միջոցով կլինի, թե նաև պետության կողմից կարելի է դիմել նաև, որպեսի միջոցներ հատկացվեն, խոսում ենք նաև Սփյուռքից հանգանակություններ են կատարվում, այդ հանգանակությունները կարելի է նաև ուղեկցության վրա, որպեսզի որակը բարձրանա, ավելի օպտիմալ լինի այդ ամբողջ պրոցեսը, որպեսզի մենք կարողանանք ավելի լավ կադրեր պատրաստել։ Ձեր միջազգային հարաբերությունների ֆակուլտետից մի հարկ վերև կա երկու smart գրատախտակ կախված Հայագիտական հետազոտությունների ինստիտուտում։ Ես թույլ եմ տալիս, եւ այնտեղ կասեմ, բաց է նա, ոչ թե իմ թույլ տալով է, բաց է։ Դու կարող ես գնալ այդ smart գրատախտակներից օգտվել։ Եթե կարողանաք սովորել դրանց ծրագրերը, ես կողջունեմ դա, եւ խոստանում եմ ձեզ, որ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մեկ գրատախտակ կարողանանք հայթայթել ուրիշների դրամաշնորների հաշվին։ Շնորհակալ եմ, եթե չունեք ասելիք, փոխանցենք վարձախոսը։ Ես 1-2 խոսքով ցանկանայի, այո։ Նախ միայն smart գրատախտակների մասին չէ խոսքը, Երևանի պետական համալսարանում ընդհանրապես գոնե պետք է ստեղծվեն պայմաններ ուսանողներին հավելյալ ծախսերի ձեռք բերելու համար։ Օրինակ համալսարանում կարելի էր տեղադրել տպիչ սարքավորումներ, հա, որպեսզի ուսանողները հավելյալ ծախսեր չկատարեն իրենց նյութերի համար, որպեսզի դրանք եւս խոչընդոտների առաջ են գալիս, դրանց համար եւս կարելի է համաձայն են։ Փող չկա։ Բայց հələ դուք սովորեք լամպերը մի տարեք շատ ներեգություն զուգարաններից եւ միջանցքներից։ Մի գողացեք մեր կոմպյուտերների, ես ուսանողությանն եմ ասում, hard disk-երը, մի տարեք մեր սարքավորումները, այ երբ որ դուք դրանք այդ բոլորը կսովորեք, երբ որ օճառը չի անհետանա լվացանի կողքից, մենք միջանցքներում կդնենք այդ տպիչները։ Դա էլ վերահսկողության մասը։ Գրադանում դրեցինք այդ տպիչները մի քանի տարի առաջ։ Դու գիտեք այդ տպիչներից ինչ մնաց, կմախքը։ Վերահսկողությունն է քննի։ Ցանկանայի հակադարձել, այսինքն գողությունը չէ, մի հատ էլ վարձատրենք մարդ կանգնի ամեն տպիչի մոտ, որպեսզի հասկի, որ մասը չանեն տալ։ Լավ, շնորհակալ եմ, փոխանցեմ։ Դրա համար մեկ խոսք էր, որ դրա համար կան արդեն համարсам տեղադրված բազմատիվ տեսախցիկներ, որոնք ֆիքսում են ամեն քայլը ուսանողների։ Տեսախցիկներ գողանում տանը, դուք գիտեք, քան տեսախցիկ են տարել։ Ինչի մասին եք խոսում։ Շնորհակալ եմ, պարոն Մանասյան, դուք որպես բժշկական համալսարանի շրջանավարտ, այսօր արդեն գործող բժիշկ, ինչ եք կարծում, բժշկական համալսարանի դիպլոմը որքանով է մրցունակ արտերկրում, և ընդհանուր առմամբ այսօր գինն ու որակը որքանով են համահունչ։ Առաջի հարցին կարճ անդրադառնամ։ Չէ, դրան երկար։ Ուրեմն պատմության հայտնի են դեպքեր, երբ որ ինքնուսուսմամբ մարդիկ Նոբելյան մրցանակի են դարը, եթե չեմ սխալվում, կամ չգիտեմ, մեծ բարձունքներ են ինքնուսուսմամբ, այսինքն այսօր Ամերիկայում կամ ամբողջ աշխարհում տեղ գտած բժիշկների հիմնական շնորհքը, եկեք խոստովանենք, դա իրենց շնորհքն է, իրենց ինքնուսուսման հաշվին են մարդիկ այդ արդյունքներին հասնում։ Համալսարանը, ես չեմ ասում, անում է ինչ կարող է, ես հիմա ուզում եմ ավելի շատ խոսել վճարի և որակի հետ կապված, հա, և չեմ ուզում անկեղծ ասած, մինչև այս օրը եղած
ամեն ինչ տարել են նրան, որ մենք չենք, ինչպես ասվեց արդեն, աղքատ երկրում չի կարող լինել միջազգային ստանդարտներին համապատասխան կրթություն, բայց սպասեք, ես ուզում եմ որակի եւ գնի հետ կապված շատ կարեւոր մի դիտարկում անել։ Նախ եկեք հասկանանք, այս կրթություն product-ը ով է գնում, ով է վճարում սրա համար, հա, այդ ուսման վարձը ով է տալիս։ Գերազանցիկների համար վճարում է պետությունը։ Այո, վճարում է միջին եւ վատ սովորողը։ Շատ ներողություն, օրինակ բժշկական համալսարանը երևի այն եզակի բուհերից է, որտեղ ռոտացված, հա, ուսանողների թիվը 25-ից 30% է, այսինքն նրանց համար վճարում է պետությունը, դա բավականին լուրջ ցուցանիշ է։ Ահա, ես ինձ ասեմ, որ բայց հարցը գերազանցիկները չեն։ Հարցը այն է, որ վճարում է այդ product-ի համար մարդ միջին եւ միջի սովորող կամ վատ սովորող, այսինքն եթե նրան պետք լինի լավ որակյալ կրթություն, նա գերազանցիկ կլինի։ Ստացվում է նաեւ ինչ, նա ում պետք չի այդ որակյալ կրթությունը, նա է վճարում։ Հետևաբար հիմնարկը, որը արտադրում է այդ product-ը, չի կարող լավ, որ լավ արտադրի, չէ՞, կեսից ավելը դուրս են մնալու։ Բա ով պետք է այդ դեպքում վճարի համալսարանի գոյության համար, համալսարանի աշխատանքի համար։ Մենք ունենք այսպիսի պարադոքսալ մի վիճակում ենք, ինչքան էլ մեր պատասխանատուները ոլորտի, ես հասկանում եմ, նրանք ի պաշտոն են, ահագին բան չեն կարող ասել, բայց փառքածո ես ազատ եմ այդ։ Այսօրվա մեր խնդիրը մեր ուսանողի ձգտումն է, մակարդակը կրթության նկատմամբ ունեցած պատկերացումների եւ ահա թե որտեղից է սկսում անվորակ կրթություն որոշակի գնով։ Ուսա մենք չենք կարանալու փոխենք, միչեւ մեր կրթության համար, որ մենք արտադրում ենք, չգնենք հարուստ եւ պահանջկոտ գնորդ։ Իսկ հարուստ եւ պահանջկոտ գնորդը իմ խորին համոզմամբ դրսում է, սփյուրքում է, արտասահմանում է։ Այ երբ որ մենք սկսենք աշխատել դրա վրա, հարուստ եւ պահանջկոտ գնորդի վրա, ոչ թե տեղական գնորդի վրա, որը բացի անվորակություն ապահովելուց ուրիշ երաշխիքներ չի տալու, 100 տարի էլ անցնի, մենք տարեց տարի էլ ավելի անվորակ ենք դառնալու կրթության առումով, ու կապ չունի գինը շուկան է կարգավորում, ինչքան շատ ուզեն այդ անվորակ ապրանքից, այնքան գինը բարձր կլինի։ Երկու ութով տարի է եղել, երկու ութով մարդիկ ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություն, երկու ութով կարելի ընդհանրապես դասանից դասարան տեղափոխվել։ Պատկերացնեք, դասանից դասարան տեղափոխվելու հավասար է եղել բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվել, բայց ես ստեղ ոչ մեկին մեղադել չես կարող, էսա իրականությունը, եւ կարծում եմ ստեղից պետք է սկսել, որ մեզ պետք են որակյալ եւ խստապահանջ եւ հարուստ գնորդներ, տեղական շուկան չի կարող մեզ ապահովել բարձրագույն որակյալ կրթություն։ Պարոն Անասյան, ես հիշում եմ ձեր հարցազրույցներից մեկը երիտասարդ բժշկի խորհրդի համագումարում, երբ ասացիք, որ բժշկական համալսարանի ուսանողները չեն էլ կարող շատ արտագաղթել, որովհետև այդ դիպլոմն այնտեղ գրեթե չի անցնում։ Հիմա այդ դնդումը, այստեղ դիպլոմը ոչ թե չի անցնում, այլ եթե բացարձակ գերազանց առաջադիմությամբ ավարտած ուսանողը փորձի միջազգային ասպարեզում, եվրոպական երկրը, Արևմուտքում կամ Ամերիկայում, անցնի կրթությունը շարունակելուն, հա, խոսքը գոնակ Միացյալ Նահանգների մասին է գնացել տվյալ դեպքում, ինքը իր վրա մի երկու տարի էլ պիտի աշխատի, առնվազն երկու տարի ինքը իր վրա պիտի աշխատի, եթե ինքը իր վրա չաշխատի այդ երկու տարին, լեզվային խնդիր կա, լեզվական բարի արեք, որ ինչ է նշանակում մեր երկրում չկան, ես խորապես համոզված եմ, մեր երիտասարդության շատ մեծ մասը, գերակշռող մասը, թույլերի մասին չեմ խոսում, բայց գերակշռող մասը այսօր մրցունակ է, եւ մենք ունենք տաղանդավոր երիտասարդություն, ինչի մասին ենք խոսում։ Ես դեռ չեմ հանդիպել որևէ մի համասարան մարտահրավերից, հավատացեք, ես շատ համասարաններ եմ ունենում, որտեղ մեր շրջանավարտները գնացածն են եւ շարունակ են իրենց ուսումը, որ այնտեղ ասեն, որ ձեր շրջանավարտը բանին պետք չի, թույլը։ Այդպիսի բան ես չեմ լսել երբեք, հավատացնում եմ ձեզ։ Չգիտեմ բժշկական ոլորտը ինչպես է, բայց մեր մյուս ոլորտներում շատ բարձր մակարդակի մենք ուսանողներ ու շրջանավարտներ ունենք։ Ես ուղղակի հիանում եմ, տեսեք, ընդամենը մեկ շաբաթ առաջ, մեկ շաբաթ էլ չի անցել, մեր երեք կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի երեք ուսանողներ մտան համաշխարհային ֆինալ ծրագրավորման, այսինքն 17 աշխարհի 17 համալսարանի մեջ մեր համալսարանի այդ երեք հոգին գրավեցին 12-րդ տեղը, եւ հիմա գնալու են Ամերիկայի, Միացյալ Նահանգներ, Գաննան մասնակցեն ֆինալին։
Եվ նրանց հետ գիտեք ովքեր են Ռուսաստանի Ֆեդերացիա, Ամերիկա Միացյալ Նահանգներ, Չինաստան։ Այսինքն երեխեքը հետ չեն էլ գալու։ Չէ, դա ուրիշ խնդիր է, դա ուրիշ ցավ է, դրա մասին չենք խոսում։ Բայց այդ երեխաներից մեկը լուծել է խնդիր, որը չլուծեց ոչ մեկը, ոչ ամերիկացի, ոչ ռուսաստանցի։ Մենք տաղանդավոր երիտասարդություն ունենք, ինչի մասին ենք խոսում։ Այո, երիտասարդությունն է տաղանդավոր, այնպես չէ, որ կրթությունն այդ երեխաներին տաղանդավոր դարձրել։ Չէ, գնաև կրթությունը։ Երեխեքը տաղանդավոր են, նրա հաշվին են նրա դեպքում։ Հիմա դուք ինքնակրթությամբ ոչինչի չեք հասնում։ Այդ երեխեք ինչի հասնեն, իմ կարծիքով, ես իհարկե անձամ չեմ ճանաչում, բայց ինչի հասել են, հասել են ինքնակրթության։ Քանի հոգի կարող է այդ նույն երեխեքի կուրսում մասնակցել, ուղղակի դուրս գա, դուրս գա, ինչ-որ մարզիչներ ունեն, նրանք դասախոսներ ունեն, MC մարդիկ կան այնտեղ, Պողոսյանի նման մարդ կա այնտեղ, որը օրը ամբողջ օրը նրանց հետ զբաղված է, ինչի մասին եք ասում։ Միևնույնն է, դուք պնդում եք, որ խնդիրը ուսանողինն է։ Այստեղ պնդելու հարց Եթե ուսանողությամբ է, եթե բուհերը փակեն, դպրոցները փակեն, քաղաքական համակարգը գտնվում է մի այնպիսի իրավիճակում, որ վճարողը չի ուզում, որ լինի բարձր մեթոդաբանությամբ, զարգացած մեթոդաբանությամբ, որակյալ և խիստ քննվող կրթություն, չի ուզում ուղակի, որովհետև հենց ուզեց, այդ նույն կուրսի կեսը հաջորդ տարի դուրս են մնալու, բայց ով է համաձայն դրան, ոչ ուսանող, ոչ բուհի ադմինիստրացիա, ոչ ոք դրան համաձայն։ Դրա մեջ կա ճշմարտություն, կա ճշմարտություն, բայց միայն կա, դա ամբողջովին ճշմարտություն։ Ես ասեմ, մենք ռեպորտաժեր ունենք դիտելու, Հայաստանի բուհական կրթության մեջ վերջին տարիներին մի կարևոր փոփոխություն է եղել, նախ տեղերը շատացել են, ուսանողների թիվը նախկինի համեմատ աճել է, թե վերջին 5 տարում 5000-ով պակասել են մեր ուսանողները։ Բայց տեսեք ինչ փոփոխություն է տեղ ունեցել։ Նախկինում համասաններում սովորում էին բարձրագույն միավորներով ընդունված ուսանողներ։ Գրեթե բոլոր ֆակուլտետներում բավական կոշտ մրցակցություն կար։ Այսօր այդ մրցակցությունը նվազել է եւ այո, ճիշտ է, նվազագույն բալերով ընդունվում են։ Եվ հիմա, որպես նաեւ դասավանդող եմ սա ասում, մենք միևնույն լսարանի մեջ նստած ունենք, ինչպես պարոն Սիմոնյան ասաց, միջազգային մրցույթի հաղթող ուսանող, եւ ունենք ուսանող, որ տարական բաներ դպրոցում, օրինակ, ենթադրենք ֆիզիկա, քիմիա, մենք այսօր ունենք ֆիզիկայի ֆակուլտետ ընդունվող ուսանող, որը 8 միավորներով ընդունվում է։ Այսինքն բևեռացված է ուսանողական կազմը, եւ մեր համասարանները, ցավոք սրտի, այսօր ջանքեր չեն գործադրում հասկանալու համար, թե այսպիսի բևեռացված լսարաններում ինչպես է պետք աշխատել։ Շատ դասախոսներ մտածում են, որ իրենք պետք է նշաձողը շատ բարձր դնել, ով սովորեց, սովորեց, ով չսովորեց, թող չսովորի։ Մյուսները միջինացնում են, մյուսները իջացնում են նշաձողը դպրոցական մակարդակի, որպիսի ներքևին քաշեն։ Սա շատ լուրջ, շատ լուրջ խնդիր է, համակարգի համար խնդիր է, բայց սա նաև հետաքրքիր մարտահրավեր է, Հայաստանը կարող է այս իմաստով, եթե մենք աշխատենք այս ուղղությամբ, ու հետաքրքիր մի բան ասեմ, անցած տարի, երբ որ Բոլոնիայի գագաթաժողովն էր Երևանում, երևանյան կոմունիկեն նախարարների, այսօր շատ լայն քննարկվում է համաշխարհային հանրությունը, որտեղ առաջին կոմունիկեն էր, որտեղ նշվեց, որ բուհերի համար առաջնա եվրոպական տարածքի բարձրագույն կրթական տարածքի համար առաջնահերթ է դառնում դասավանդման խնդիրը։ Եթե մենք այս հարցը չլուծենք, իրոք այս բևեռացված վիճակը միշտ կարելի ասել, այս մեկը մետալ բերեց, եւ միշտ կարելի ասել, դիլի հասարակությունը ինքը բևեռացած։ Պարոն Սիմոնյան, դուք նշեցիք ուսանողների, ովքեր փաստորեն բարձր լուրջ ձեռքբերումներ ունեն։ Հիմա խնդրում եմ ավելի անկեղծ ասեք, այդ երեխաները հիմնականում արդյոք չեն աշխատում, այլ հիմնարկներ, որտեղ զարգացնում են իրենց մասնագիտական ունակությունները։ Դա ասում ենք, ովքեր որ աշխատում են, այո, բայց դա ոչ մի նշանակություն չունի։ Ես ուզում եմ ասել, հնարավորություն ունի զուգահեռ աշխատելու, զուգահեռ ստանա, չէ՞ որ նա ընդունեն աշխատանքի։ Եթե նա գիտելիք չունի, ինչի՞ համար պետք է ընդունեն աշխատանքի, այն էլ մասնավոր օֆիս։ Ես մի ուրիշ բան եմ ուզում ասել, այդ բևեռացումը կա, իհարկե։ Մենք ունենք կադրեր, որ առաջին երկրորդ կուրսին զուգահեռ աշխատում են ու շատ փայլ ունեն այդ մեծ ծառայությունները կան, չէ, այդպիսիք շատ են։ Բևեռացումը կա, այ ես որ հիմա նոր ասում եմ, ես հիշեցի եւ պարոն Խաչատրյանը։ Երեկ եմ կարդացել Օքսֆորդի համալսարանի պրոֆեսորներից մեկը ինտերնետում պատմում է, որ առաջին կուրսեցին ֆիզիկայի ֆակուլտետ ընդունված, հարցրել են, նոր դիմորդ ընդունված, արևի վրա էներգիան ինչից է առաջանում, ասել են նավթի այրումից։ Հիմա եթե Օքսֆորդում ուսանողը կարող է այդպիսի բան ասել, եւ մենք դրա նրա պրոֆեսորները իրենց մազերը չեն պետում,
կներեք, այդպեսին մենք էլ ունենք այդպեսին։ Հիմա չեն խոսում բացառություններից։ Հիմա այդ զարմանահրաշ բան կա, մարդիկ վճարում են շատերը չսովորելու համար, այսինքն վարձ վճարում են, որ չգան դասի, չսովորեն, այդպես էլ կա։ Շատ տարօրինակ բան ասեմ, 4 օր առաջ մեր մի ամբողջ կորպուսում ասեցին դասը ընդհատվել է, բոլոր գնացել են տուն։ Զարմացա, ապշեց, իսկույն գնացինք այնտեղ, մարդիկ ուղարկեցի, տեսնեմ, ինչ է, թե ջուր չկա, ինչու ջուր չկա, բոլոր տեղերը ջուր կա, այդտեղ չկա, պարզվում է, որ ուսանողներից մի երկուսը իջել են ներքև, նկուղում, վինտիլը գտել են, փակել են եւ հայտարարել են բոլորին, որ բանը ռոմանո-գերմանական բանասիության կորպուսում ջուր չկա, գնում ենք հայտա, բոլորս գնում ենք տուն։ Հիմա այդ մարդիկ վճարովի ուսուցման հաստատ, վճարովի ուսուցման համակարգի ուսանողներն, այսինքն նրանք փող են վճարում չսովորելու համար։ Ես այդ մարդկանց ասում եմ, գիտեք ինչ, սովորելը ձրի ինչ համար է փող վճարում, թող վճարի նա, ով կարող է սովորել, բայց հազար անգամ համաձայն եմ ձեզ հետ, որ եթե այդ մարդիկ չվճարեն, համասանը չի կարող գոյություն ունենալ, որովհետև այդ փող ինչ-որ մեկը պիտի տա։ Պարոն Սիմոնյան, բայց այս պահին մենք չենք խոսում լամպ գողացող, օճառ գողացող ու ջուր աճատող ուսանողների մասին։ Չնայած դա թիվը բավականին շատ է, կներեք, բայց դա գուցե շատ է, բայց խոսում են կրթության որակի մասին, այն ուսանողների, ովքեր ուզում են սովորել, բայց չունեն այդ ֆինանսական հնարավորությունը, որպեսզի կարողանան ստանալ։ Այն նրանց համար էլ մենք 500 միլիարդ դրամի զեղչ ենք անում, օգնություն ենք տալիս, մեզ մոտ երբևէ տաղանդավոր եւ խելոք ուսանողը դուրս չի մնում համալսարանից վարձը չվճարելու պատճառով։ Բայց 500 միլիարդ ինչի համար ենք վճարում։ Պարոն Աթյան, ձեր համալսարանում կան այդպես չարաճճիներ։ Չէ, մեր համալսարանում կարծում եմ ոչ մի համալսարանի պաշտպանության նորոգ հանդիպել են չարաճճիներ։ Դա դրանք այս խնդրի հետ չի առաջանում։ Լավ սովորող ոչ մի երեխա ուսման վարձի պատճառով այդպեսի դեպ չի գտնում։ Այդ որ ասում եմ ուսման վարձը բարձացել է, չէ, դա ամբողջ ճողովում է նաև այդ քաղաքականությանը։ Որպեսզի դուրս Որպեսզի փոխադարձ սուբսիդա, որ մասինքը ով վճարունակ ա վճարում ա, դա ովվում ա նաև այն երեխեքին, ովքեր անվճարունակ են եւ այդ խնդիրները լուծվում ա։ Եվ այստեղ խնդիրը միայն ուսման վարձը չի, ուսանողի համար նաև այլ խնդիրներ կան, կեցության խնդիրներ կան, հանգստի խնդիր կա, սննդի խնդիր կա, այդպես չի, որ միայն ասենք ուսման վարձ եւ միջավայրի խնդիր կա։ Դրա համար ես խնդրում եմ, որպեսզի այսպես խոսել չլինի, ես ձեզ հրավիրում եմ մեր համասարան, եկեք տեղում ծանոթացեք ուսանողներով եւ բաթ կողմերին եւ լավ կողմերին։ Հիմա խոսում եք արժեքներից, որ ասենք մեր ուսանողը արտասահմանում աշխատանք կգտնի թե չէ, բայց հարգելի՛ս, մենք այսօր ուսանող ենք պատրաստում հայաստանյան աշխատաշուկայի համար։ Մեր արչեվ այսօր դեռ այդ խնդիրը դրված չի, որ մենք Եվրոպայի համար, բայց քայլեր արվում են այդ ուղղությամբ։ Բայց հիմա դուք ասում եք, ուսանողը վատ է սովորում, ավարտում է, բայց մեզ հետ պետք է նաև համագործակցի գործատուն, որ վատ սովորողին աշխատանքի չընդունի, չէ՞։ Այ եթե այս համագործակցությունները չլինեն եւ վատ սովորող ուսանողը դիպլոմով գնա եւ տեղավորվի ավելի լավ աշխատանքի, իհարկե մոտիվացիան է վերանում, բայց նաև այդ վատ սովորողի վճարած վարձով դուք դասախոս եք վարձատու։ Գիտեք ինչպես, հիմա այսօր կրթության քաղաքականությունը այդպիսին է, հեշտ ընդունվել, դժվար ավարտել, հասկանում եք, դա մենք չենք արել։ Եթե նախկինում ես ժող ինստիտուտ սովորելուս 3000 ուսանող է եղել, ապա տարիներ հետո դա 2-3 անգամ ավելացել է, բայց այդպիսին է քաղաքականություն, որ բոլորին հնարավորություն տան սովորի։ Հիմա լավ է, որ վատ սովորողն ու միջակը դուրս չի մնում։ Բայց ո՞վ ասեց վատ սովորողը դուրս չի մնում։ Այսինքն դուք աշխատում եք այդ ուսանողը, ով ասես, որ դուք չունեք, ես ասի ուսման վարձի պատճառով։ Չէ, ոնց տարեկան 50-100 հոգի դուրս է մնում, ով ասես դուրս չի մնում։ Հա, շնորհակալ եմ, խնդրեմ։ Տեսեք, եթե գները բարձրանում են, ուսանողների քանակը ավելանում է, էլի ասացինք, դա վճարովի սովորող ուսանողների քանակն է, դա ընդհանրապես ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք իջացնում ենք որակի շեմը, որովհետև այդ գնորդը, ասում եմ, անվորակ կրթության համար է գալ, ինչքան անվորակ, սա Հայաստան գրվի բան, դիպլոմ առնելու, եթե մենք բացարձակ անվորակ սարքենք, այսինքն կոպիտ ասած սենց է, նայեք, մի հատ միտեղ խնջույք է, որտեղ վճարողը ռաբիս է պատվիրում, ինչքան այդ խնջույքի քեվչիները շատանում են, ուրեմն այնքան երաժշտությունը գնում է դեպի ռաբիզի։ Այո, որ մենք բերենք սիմֆոնիկ նստենք կպրծնեն, դե մարդ չի մնա։ Շատ քիչ կան։ Այսինքն, այստեղ ի՞նչ է հարցը։ Հիմա դուք ի՞նչ եք առաջարկում։ Առաջարկը մեկն է, մենք պիտի գտնենք։
Et la sovorog ere khu dasa haramvuma yerfor kokhkits ka fayra hek arachatum inch anen zte hima duk inch ek arachatum gitem inch piti anen yes em hartsi patasqan khntri lutzogh kam patasqanatum voch yes entamen portsum aftoroshum ta men gitenk inch anenk u dramar el etes aftoroshum e tvets men vertsnum men ichatsrel enk che shema ayn vartsa vor e talis e thul usanogh et vartsov men karoganum enk hajogatsnel vorpisi ujegh usanogh nel sovor Vore, iar pe mine cei care au anum văzare li învârte, iar șa ta cea cei care au anum. Cantrem Iura? Nașcând când e anadana, nere vor mers Hayastanum, peta cam buhere, imna cam arăș nortfume, nere anu vor bolor usanog nere, văzarme mi asta când hamacar, că baiți că naicam vor ca fix vate bolor usanog nere. Și cam i hamacar, că ori nacă Europa când șa de ercândă, nu în Italia, am ca ipsi hamacar, vor usan Iura că amen usanog văzarme în can. Vorcanov, socialakan nra karkhavichakը hastatvats e, aisinkan ka goyutyun uni mi marmin, vor hstakesnum e nra antunakutyuna, akademiakan antunakutyunere, hstakesnum e nra socialakan karkhavichakը, yev es dra nshum e nra usman vartsi chatë. Mnatshatsa iskayn Antunakutyuna gin uni, et gni mi mas inghatsats. Hets ek hima asem, kan usanogner, voronk i vichaken averi shat vcharel. Socialakan Kavichaki ahtoroshume, ցույց է տալիս, որ այդ ուսանողի երկու ծնողներն աշխատում են, ինքն աշխատում է եւ ի վիճակի է վճարել. Սա այլ հարց է, նա կարող է վճարել 50%, բայց մեր համակարգում նույնպես այդ ձևաչափը օգտագործվում է զրխերի համակարգում, այո, զրխերի համակարգում բոլորի առումով դա չի գործում։ Յուրաքանչյուր համալսարանում 15-ից 20% ուսանողների զրխային համակարգից օգտվում են մոտավորապես։ Դա նույնպես բավականին լուրջ ցուցանիշ է։ Պետք է լրջանանք, էլի, ասենք Հիմա խոսում ենք ուսման վարձը բարձր է, չէ՞, բարձր։ Պարոն Խաչատրյան ասաց, բարձր ինչի համար մատը բարձր։ Ես միայն պարոն Խաչատրյանն ասաց դրամա։ Այսինքն որտեղից։ Ինչ բարեգործական հիմա։ Պարոն Խաչատրյան, ո՞ն են այդ բարեգործները։ Չէ, կա։ Ո՞ն են այդ բարեգործները։ Մեր ամերիկյան համասանն էլ ունի, իրանք ամերիկյան համասանին ֆանդրեյզինգ են անում։ Շատ լավ, մենք գիտենք այդ ովքեր են դրանք։ Որ ովքեր են Պարոն Խաչատրյան, ասինքն մեզ տալիս են Պարոն Խաչատրյան, ովքեր են այդ բարեգործները, որոնք տալիս են ամերիկյան համասարան ժանավարտներ։ Ոչ, չէ, ես ամերիկյանի համար չեմ։ Նրանք ամերիկյան մեր հայրենակիցներն են, չէ՞։ Որոնք այդ բարեգործության համար իրենց երկրում ստանում են ինչ հարկային արտոնություններ։ Եվ դրա համար էլ շահագրգռված են ամերիկյան համասարանին, ոչ թե Երևանի պետական համասարանին վճարելու։ Մեր սփյուռքային հայրենակիցներ Իտալիայի համար եմ ասում։ Լսեք, մենք այդ բոլորը գիտենք, չէ՞, մենք բոլորս նույն համակարգում ենք աշխատում, այդ ամեն ինչը գիտենք։ Դե հիմա փաստեր բերվում օրինակեր Իտալիայից, չէ՞ ընդունում դա։ Ես փաստը ճիշտ ասած չգիտեմ, բայց խիստ կասկածում եմ դրա վրա։ Չէ, Հարվարդը, որովհետև գոյություն ունի, լսեք, Հարվարդում։ Հարվարդը մի օրինակ բերեք, Հարվարդի տարեկան բյուջեն 28 միլիարդ դոլար է։ Այսինքն մի տասնյակ երկիր կարող են այդքան չունենան բյուջե, ինչքան ունի Հարվարդի ամբողջ համակարգը։ Ինչի մասն եք խոսում։ Լավ, ներողություն։ Այ երբ որ խոսում ենք ուսման վարձերից, այսպես պատկերավոր լինելու համար, խնդրում եմ ասեք, ինչ արժի մեկ ուսանողի ուսման վարձը բարձրագույն ստանալու համար մեկ օրում, ինչքան ավճարում, որ հիմա սովորում է։ Մեկ օրում ինչքան է։ 1000-ից 1500 դրամ։
1000 dolari. Գրականություն, փողը, գիտեք ինչ կա, այստեղ ամեն ինչ, այո, բայց պետք է ուղղակի դա անել շատ ներդաշնակ, շատ, օրինակ Հայաստանի բուհական համակարգում, ես օրինակ հիշում եմ, վերջի, չգիտեմ, դուք ասում եք 5 տարի, բայց ես մի բարձացում եմ տեսել 13 թվականին, այլ բարձացում չեմ հիշում, հիմա ասենք, իհարկե բարձացում ինքը վատ է, բայց կյանքն է այդպես, չէ, չի կարող ոչ աշխատավարձը, ոչ ապրանքն ու ծառայությունը տասնյակ տարիներ նույն գինը լինի. Պանոթյան, բայց կյանքն էլ այդպես է, որ ես երկում 30% աղքատ է։ Շատ բարի, հիմա մենք համաձայնվենք, որ ցածր ուսման վարձով անորակ ավելին ցածր ուսման վարձով անորակ ծառայություն մատուցի։ Գիտեք ինչ, հիմա այսպեսի խնդիր կա։ Եթե մենք սկսենք աշխատավարձը ցածրացնել կամ վճարել ցածր աշխատավարձ պրոֆեսորա դասախոսական կազմին, ոչ ոք չի մնա համասարաններում։ Նա կսկսի գիտությամբ զբաղվել եւ գիտական աշխատանքներ վաճառել։ Հիմա չենք կարողանում։ Որպեսզի դուք ձեր գիտական ապրանքը վաճառեք նույնիսկ արևմտյան Հայաստանում, արևմտյան Եվրոպայում, դուք մինիմում 50,000 եվրո մեկ տարվա լիցենզիայի համար ներդրում պիտի անեք։ Էդ ով է անողը։ Մենք փորձեցինք 2-3 գյուտ ունեինք, ուզեցինք հանել արևմտյան Եվրոպայի շուկա, մեզնից 200,000 եվրո փող ուզեցին։ Որտե՞ղ է այդ համալսարանը, որպեսզի այդ գյուտը գնա պատտվի այնտեղ, կվերցնեն, կհետաքրքրեն դրանով, թե չէ, այդ ամենը չէ, այո, դա գումար է։ Խնդրեմ Տիկին Ավետիսյան, գիտեք ինչ, մեր այսօրվա թեման վարձավճար եւ կրթության որակ հասկացողությունն է, չէ՞։ Ես իմ խոսքի սկզբում ասացի, որ բժշկական կրթությունը, կոնկրետ օրինակի վրա ասեմ, օրինակ ստոմատոլոգների կրթությունը դրսում սկսվում է 50-ից մինչև 70,000 մեկ տարվա դինամիկայով, հա՞։ Մեզ մոտ է դա 2000 դոլարի կարգի է, հա՞։ Դուք պատկերացնում եք, ամառվա մեջ մեր ստոմատոլոգները սպասում են ամառվա ամիսներին, որ հաճախորդների թիվը շատ լինի։ Դուք աշխատավարձների տարբերությունն եք, չէ՞ ասում։ Արդյոք այդքան է աշխատավարձի տարբերությունը, հա՞, կոնկրետ Ամերիկայի եւ մեր մեջ։ Այնտեղ 70,000 է ուսման վճարը, այստեղ 2000։ Դուք տարբերությունը նայեք քանի անգամ, բայց այնտեղից նույնիսկ մեր հայրենակիցները գալիս են, ավելի բարձր է, քան այստեղ։ Այդքան բարձր, որքան այս, այդքան տարբերությունն է, հա՞, չէ, այդքան չի ներողություն։ Խոսքը նայեք քանի անգամվա մասին է։ Ոչ, այդքան չէ։ Եվ այնտեղից գալիս են շատ հաճախ այստեղ ամռանը, որպեսզի ստանան մեր ստոմատոլոգների ծառայությունը, նայեք, եթե ինքը որակով չլիներ, շատ նայեք, եթե ինքը որակով չլիներ, մարդիկ իրենց առողջությունը չէին բերի, չէ՞, եւ վստահի մեր շրջանավարտներին, մեր բժիշկներին, դեռ մարդիկ էժանին ու որակյալին Հայաստանում դա այստեղ, ուրեմն, այո, այստեղ, այսինքն մենք ինչ որ տեղ մատուցում ենք այնպիսի որակյալ ծառայություն, որը եւ էժան, որ մարդը իրեն առողջությունը վստահում է, նաեւ բայց տարբերությունը ստոմատոլոգիական ոլորտում, մյուս ոլորտներում հակառակն է, գնում են առողջանալու, նայեք, բայց տարբերությունը նայեք վճարների, բայց ես նորից եմ ասում, ուղիղ ունի որակը եւ վարձավճարը, այո, մանավանդ բոլոր մասնագիտություններում, մեզ մոտ հատկապես, որտեղ ինքը թանկ հաճույք է, բժշկական կրթություն ստանալը թանկ հաճույք է, ինքը ենթադրում է լուրջ ներդրումներ, լուրջ ծախսեր, լուրջ սարքավորումների, այո, իհարկե, իհարկե, խնդրեմ պարոն Մանասյան, խոսքեր գնում գնի եւ որակի մասին, տեսեք, մոտեցեք մարդկանց եւ հարցրեք, նայեք ինչ ենք մենք անում, մենք ուրեմն որակի պահը իհարկե քննարկում ենք, բայց գնի պահը ավելի ցավոտ ենք ընկալում։ Ինչ թվում է, թող լինի ինչ գին որ կա կամ 5 անգամ ավելի բարձր, մենք պիտի պայքարենք, որ որակը գա համապատասխանի գնին կամ լինի մաքսիմալ գնի ցանկախ, հերթով գինը որոշմա առաջար պահանջարկի օրենքով, որակը դա լրիվ առանձին մի հատ երևույթ է։ Պարոն Սիմոնյան ասաց, որ որակը ավելին է, քան գինը։ Բախո հակառակը չի ասում։ Այդ գնի համեմատ, այդ գնի համեմատ մենք որակը, այո, մենք պետք է որակի վրա շեշտադրում անենք։ Մեր խնդիրը ինձ թվում է 30% աղքատությամբ երեխաները թող գերազանց սովորեն, հայտնվում են պետպատվերի մեջ, որ սովորեն լրիվ անվճար։ Այստեղ
vorakial kartutyan khntir menk unenk kam klutsenk es khntire kam tsankatsats gni karparagam ankam zri anvchar gni paragayum menk chenk unena patrastvas liarje kadrer chenk lini mrtsunak te nersum te shukayum ima buhakan kartutyan voraka zer volortum 10 balanis handakov gnahatek kartutyan voraka gni het hamamatel gni het hamamata gni het hamamata jes konflikt chem tesnum voraki u gni michev konflikt chem tesnum yes ktnum en vor gni tsankag gni pti dnenk mikom meng ayn 20-30% pet patver erekhek vor sovoren gerazantsik im hoksa nranq hen yes uzum en vor nranq stanan ashkhari lavaguin kartutyuna inz mievnin ate vcharovin ish kartutyuna stanum inz hetakre vor lavaguinere linen irok lavaguin bartsaguin kartutyun statso Vorbim, na, aio, ai naia ierigri apagan, na care harsluci, gina, îndeh, fond sarki, evet, fond, enet, lăsni gumarne, vor să hamal sa ne zri sovori. Na, ne rancem. Ce lăsni, mie, et cam vara, ce lăsni. Եթե այստեղ լավ սովորեն գնան սրտաճավորը ինչու չեն լիցնի։ Նախ երկրորդ դա նաև մեր մենտալիտետը սկսած։ Դա մենտալիտետը եւ երկրորդը կներես երիտասարդ։ Ես ուզում եմ ասել, այդ 30% չի միայն մեր երիտասարդությունը։ Մարդկանց առաքելությունն է, երիտասարդությունը 30% չի միայն։ Մեր երիտասարդությունը 70% մեր քաղաքացին, չի մեր երեխան, չի մեր երիտասարդը։ Բայց ո՞վ ասի, որ նախ դի բարձրագույն կրթություն ստանա։ Չեմ ասում բոլորը։ Բայց 30%-ը քիչ է այսօրվա համար, 21-րդ դարի համար բարձրագույն կրթության 30%-ը քիչ է։ Մեր երիտասարդության մեջ տաղանդավորները, խելոքները շատ ավելին են, քան այդ 30%-ը։ Եվ մենք պայման ստեղծենք, որ այդ 30%-ը այստեղ աշխատի։ Որ այդ 30-ից 30-ի վրա ավելանամ, գոնե մի 30%-ը էլ, որ մենք հասկանանք, որ իսկապես մենք ապագա ունենք, եւ դրա համար մենք պիտի անենք ամեն ինչ, սկսած կառավարությունից, պետությունից, մեզնից, հասարակությունից, բոլորից։ Դուք ասում եք, եթե բժշկական համալսարանի ուսանողները բոլորը լավ սովորեն ու գերազանց լինեն, բոլորը կգնան ու բժշկական համալսարանը կդատարկվի։ Բոլորը չեն գնա, այսօր ոչ չի, որ օլիմպիական չեմպիոնները բոլորը գնացեն արտասահմանում ուրիշի դրոշի տակ են գալու։ Լինել լավագույն, լինել լավագույն, օրինակ օլիմպիական չեմպիոնը լավագույնն է իր ոլորտում, չէ՞։ Լինել լավագույն դա չի նշանակում թողնել գնալ, բայց դա նշանակում է, որ դու արդեն երկիր ես ներկայացնում, երկինել քեզ դու հարց ես լուծում։ Օլիմպիական օրինակը մի՛ բերեք, որտեղ նրանք մարզվում են փլված դպրոցում։ Կապչուն, եթե դու չեմպիոն չես, այո, դու չեմպիոն չես, երկիրը դ պրոբլեմ ունի, եթե երկիրը չի տալի բավարար քանակով չեմպիոններ, երկիրը դ պրոբլեմ ունի։ Մեր պրոբլեմը կլուծի, եթե մենք 30%-ը դառնան իսկականից միջազգային աշխարհի մակարդակով չեմպիոններ։ Յուրա, խնդրեմ։ Նախ ես 20-ականային հաշադրում անել, որ մենք առաջին հերթին բուհերի խնդիրը ուսանողների մեջ մոտիվացիա մտցնելն է սովորելու նկատմամբ։ Սա ևս կարևորագույն խնդիր, որովհետև ուսանողները հիմնականում հեռանում են, հա, սովորելու խնդրից, ավելի շատ իրենց համար ոնց որ ժամանցի միջավայր լինի։ Կամ նրանք ովքեր մոտիվացիայով ընդունում են, չկործանում։ Այո, բայց հիմա մենք գիտենք, որ մեր հասարակությունը ինտելեկտուալ առումով հնարավորությունների տեր, բավական հնարավորություններ է, բայց նրանք շատ-շատերը մեր հասարակության մեջ, երիտասարդության մեջ իրենց հնարավորությունը երբևից չեն օգտագործում, եւ անկան չեմ էլ իմանում։ Սա է բուհերի խնդիրը, որ այդ ուսանողներից վերցնի, այն բացահայտի նրանց եւ մոտիվացնի եւ դրդի սովորելու։ Հիմա մոտիվացնել ճանապարհներ կան տարբեր, դա կարելի ուսումնասիրել, գտնել ճանապարհներ հոգեբանական տեսանկյունից եւ այլն եւ այլն։ Բայց ինչ վերաբերում է հիմա մեր որակի մասով, կրթական որակի մասով, վերցնենք հենց գրականությունը, հա, մենք լիարժեք գրականությամբ ապահովված չեն ֆակուլտետները, կամ ֆակուլտետներ, որոնց գրականություն օտարալեզու են, ես շատ ուսանողներ չեն տիրապետում այդ լեզուներին եւ մասնակի գրականություն են ստանում, ինչի պարագայում իրանք ճապահովված չեն։ Կան ֆակուլտետներ, օրինակ հերակա ուսուցման օրինակով մի բերեմ, կամ թեգուստացիոնալ, որ ավար 1 ամիս սովորեցին, նոյեմբերի 28-ին ավարտեցին, նոյեմբերի 28-ի դրությամբ իրենց նոր որոշակի մասնակի թեմաներ են տրամադրվում, իսկ դեկտեմբերի 7-ին ինքը արդեն պետք է քննության մասնակցի։ Հիմա մեկ շաբաթվա ընթացքում այդ ուսանողը ոնց յուրացնի, լիարժեք յուրացնի այդ նյութը եւ ի՞նչ գրականություն է իրան տրամադրվում։ Գրականության խնդիրներ են։ Տղա ջան, 21-րդ դարում ամոթաօք, թեկուզ մեկ օտար լեզու չիմանալու։ Օտար լեզու իմանալու մասին, բայց փաստը փաստ է, որ մեր ուսանողության մեջ 50%-ը գոնե չգիտի, չի դիրապետում։ Բայց ինչի մասին ենք խոսում։ Ոչ թե բարձր, ավելի բարձր։
Uzuma barcelaguin cartuțion, voște aveli barcel cartuțion. Mișna cartuțion. Încă de acelea sunt. Iete două uzumez barcelaguin cartuțion, du greca un cian cântir artenis ciunez, voște lava guin greca un cian. Angolene. Nu otan lezvov, azat internetul un dreața. Iete doar spuneți greca un cian ciunem, unem du ce se că barcelaguin cartuțion stano. Du echile smicici uriș baneri. Cam lav ce spart că sunt barcelaguin în cian nșana. Păi ziuran al baneri asum. Asarac, vei mici avaire, mi-e asarac uțiană. De pe intelect, dar te lumea asta nu vor spiti otarlezui. Otarlezui, har ke pe timanan. Dar așa că are vore, mi-e asta, ha ca pe smijazga în harabe sunt facultete, e vani, dar nu pe timanan. Gone mei, gherkul lezu, pe timanan, pe timanan. Vă sunt eva sens amar sa ani hantinene, abu eri hantinene. Vor da în ce împart adrum. Vă sa cine și ana cum voi rec și pe timanan, se fac în grea ca nu sunt în enang mei. Vorovete, anze vor citi rapetum, pe sanca, sanca nu mai încă intelectul nena, da, am bocea ca nu vor pat că era sunt nena, ta via la rar ca ișur, încă sanca mi gătne grea ca nu sunt. Intelectul nena, ce pa? Intelectul masov, eli uri, bai. 1 milion, 800.000 cător, grea ca nu sunt ca ei, vani pe dacă n-au să ani grea da. Tu n-ai legat electrona în catalog nerezi, s-a mai vorbit, bai, dacă tip ban ce gătelende. 1 milion երրորդ ամենամեծ գրադարանն է, եթե դա ձեզ չի բավարարում, ինչպես արդեն ասեց Մանասյանը, գոյություն ունի ինտերնետ և ինտերնետում ծով գրականություն կա ազատ անվճար, վերջին հաշվով. Tu gîde că vorbim în electronain. Băieți, asta mă dați cu hambar. Vorbim în electronain. Mereu haștăm. Vor. E vor cali să când năcan șarjana. Usanogeți în ce am pahanjum. Pahanjum e vor așa că newt. Vor încă pe că tira peti. Ai newt în liajec tira peti. Încă pe că da gătni hascam. Iz gădra pe că ugort ne. Hima pe că da să xos ugort. Pe da să xos cali să asma ies ce am caroxez ai newt. Ies pe că ai gădra mătem. În ce zmas na kiorin tira petum mem. Հաջան, եթե կեզ մի բան պետք է ինտերնետից, դու գտնում ես, չէ, գտնում ես։ Ուսանողը հնարավորություն չունի ինտերնետից օգտվելու, համակարգիչ չունի։ Ինքը սոցիալապես անապահով ընտանիքից է եւ համակարգիչ չունի, ուսանողի չանի։ Համալսարանի գրադարանում լցրած են այդ բանը, մեր ամենամեծ ցանցն է։ Համալսարանի ցանցերից մեկն է, համալսարանի գրադարանում մի քանի տասնյակ, եթե ոչ 100 ուղղորդել ասելով ինչ նկատի ունեք, ուղղորդեք, նստեք, ազատ ինտերնետը բաց, ամենամեծ բանով հոսքով ինտերնետ ունենք մենք։ 2500 կոմպյուտեր կա Երևանի պետական համալսարանում, դուք գիտեք դրա մասին։ Հանրապետության ամենամեծ ցանցերից մեկն է, իրար բոլորը միացված, ինտերնետ անսահմանափակ։ Մենք ձեզ տվել ենք ինտերնետի անսահմանափակ տրաֆիկ։ Բոլոր ուսանողներին օգտվում եք դրանից։ Հələ գնացեք դեզ քանի ուսանող։ Ես թեման ակնարկել անեմ, հիմա ավելի շատ խոսեցինք ուսման բարձավճարներից, բայց այսօր երևի հետևում է կան մասնագիտություններ, որոնց գծով պետպատվերի տեղ անգամ չի լրանում։ Այսինքն անգամ ուսանողը անվճար չի դիմում, որովհետև այստեղ նաև մենք խնդիր ունենք աշխատաշուկայի հետ։ Այսինքն ես երբ որ հիմա մենք խոսում ենք կրթության որակից, դա շատ նաև կախված է գործատուններից։ Գործատուն ինքը պետք է նաև խիստ լինի։ Հիմա մենք ասում ենք կրթության որակ, չէ՞, դրա գնահատականը տվողը միայն գործատունն է։ Մենք չենք կարող մենք ինքներս գնահատել, մենք ինչ կրթության որակ ենք ապահովում։ Իսկ եթե կրթության շուկայում մենք կարողանանք գործատունների հետ նորմալ աշխատել, չէ, մենք կարող ենք գոնե հասկանալ, բայց ես կարծում եմ, որ գոնե այսօր մենք կրթության շուկայում բավարարում ենք գործատուի պահանջները, մեր լավագույն ուսանողները դուք կարող եք դա ստուգել, չէ, արդեն վերջին կուրսերում այն լավագույն ուսանողներին գալիս բուհիս տանում են, մեր լավագույն դասախոսներին չեն թողում, որ մնա բուհում, բարձր աշխատավարձ են առաջարկում միանգամից տանում, այսինքն այստեղ ոչ միայն խնդիրը ուսման վարձն է, ասենք որակը մի այդպես մի պայման չի որակին հասնելու համար, բավականին լիքը խնդիրներ կա, բաղադրիչներ կա, այհարկե առավելքային վերաբերմունքը խնդրայի ասացին հասկանալու համար, հա, այո, ուսանողի առաջարկությունը մոտիվացիայի հետ կապված, հա, գուցե այո, մենք խնդիրներ ունենք որոշակի չափով վերանայել մեր կրթական համակարգի ուսումնական պրոցեսի կազմակերպումը, հա, այսինքն եւ մենք այսօր օրինակ կոնկրետ մեզ մոտ մենք աշխատում ենք դրա վրա, շուտով կվերջացնենք երևի այդ մոդելի եւ այդ ձևաչափի մշակումը, որը հնարավորություն կտա մեր ուսանողին ամեն օր որոշակի փուլ հաղթահարելով գա մինչեւ վերջ, մոտիվացված լինելով, որ այդ փուլի հաղթահարման արդյունքում ինքը կստանա ինչ որ բալ եւ այլ եւ այլ։ Ինչու համար եմ կարեւորում այդ մոտիվացիան, որովհետեւ ամեն դեպքում, երբ
որ հա մենք համեմատում ենք եվրոպական եւ ամերիկյան ուսանողների միջին տարիքը, մեր ուսանողները ավելի երիտասարդ են։ Այո, ավելի երիտասարդ են։ Այս առումով, այո, այս առումով մենք այստեղ իսկապես պետք է որոշակի մոտիվացիոն ճանապարհներ փնտրենք ուսանողներին։ 10 տարեկան երեխաները գալիս են, նրանց պետք է ուղղորդել այդ ճանապարհով։ Այո, որ պետք է մտածենք դրա մասին ուսումնական պրոցեսում որոշակի փոփոխություններ անելու առումով։ Շնորհակալ եմ, հիմա եզրափակենք հաղորդումը, որովհետև ի սկզբանե 1 ժամ էր, մենք խոսում ենք արդեն ժամից ավելի։ Հայկ, Յուրա, պան Խաչատրյան, շատ կարճ ձեր վերջին խոսքը այս եթերի ընթացքում։ Ես ասեմ, որ լավ է լինելու։ Յուրա, ես ասեմ, որ պետք է բոլորով աշխատենք, միմյանց փոխերացնենք եւ հասնենք բարձր արդյունքների։ Հակառակ դեպքում վատ է լինելու։ Հակառակ դեպքում պայքարելու ենք։ Ասեմ, եթե կարելի է, բայց հնարավորն է սկարտ։ Մենք ինչ է սպասվում ապագայի տեսանկյունից ես նայեմ։ Միջնաժամկետ ծախսերի մեր պետական ծրագրով 2019 թվականը ներառյալ պետությունը բուհերին հատկացվող ֆինանսական ռեսուրսները ըստ էության չի ավելացնելու, շատ աննշան ինչ-որ ավելացումներ են։ 2018 թվականին բուհական համակարգում սպասվում է նոր ցնցում, որտեղ այս պահին 11-րդ դասարանում սովորում է ընդամենը 10,000 երեխա, որոնց մի մասը բնականաբար չի դիմելու եւ նորից բուհերը խնդիր են ունենալու են թերբեռնված մի կուրս, այո։ Ես շատ կուզեի, որ մենք չմոռանանք համասարանի կարևորագույն բաղադրիչներից մեկը, մենք անթադ խոսում ենք աշխատաշուկայի մասին, բայց գիտենք, որ համասարանի մյուս հենասյունը դա քաղաքացիական կրթությունն է, եւ այս իմաստով շատ կուզենայի, որ ուսանող դասախոս երկխոսություն սկսվեր, որպեսզի շատ խնդիրներ, որ այստեղ մենք արձարծում ենք, դա գալիս է նրանից, որ այո, բուհերի ներսում դասի ֆորմատից դուրս շատ քիչ ենք շփվում ուսանողների հետ, այդ միջավայրը, որպեսզի իրենք դասախոսը ժամանակ չունի, այլ աշխատանքի է գնում, որպեսզի բացատրվի։ Դա կա անշուշտ, բայց կարելի է այդ ֆորմատները, եւ գիտեմ, որ կան այդպիսի դասախոսներ, որ այդ աշխատանքը, բայց լավ կլինի, որ այդ միջավայրը ստեղծվի, որտեղ մենք միայն եկամուտ ստեղծող մեքենաներ չենք արտադրում, մեզ համար կարևոր է նաեւ մարդկային որակները շրջանավարտների։ Շնորհակալ եմ, մի քանի օգտատերեր, մի քանի գրառումներ են կատարել հենց այս պահին ուղիղ եթերով հեռարձակվող հաղորդման հղման ներքևում։ Գևորգ Աբրահամյան, կրթությունը շատ ցածր մակարդակի է, ծրագրավորման համար ուսանողը համալսարանից դուրս գումարով սովորում է այլ հաստատությունում։ Հիմնականում ուսանողը ինքնակրթությամբ է զբաղված, սա նաև պնդում էր Բանասյանը, եթե ուսանողը մի բանի հասնում է, դա իր շնորհիվ է։ Գոհար Գրիգորյան, ճիշտ կլինի, որ բժշկական համալսարանում միջին ընդունակություններով, բայց վճարունակ ուսանող չհայտնվի, կրկին հնչած մտահոգություն էր։ Անուշ Խաչատրյան, համալսարաններն ունեն որևէ կոնկրետ ծրագիր ներդրումներ գրավելու համալսարանների կարողություններ զարգացնելու վերաբերյալ, պատասխաններ հնչեցին, որ այո ունեն։ Վարդան Սահակյան, բուհերի թիվը շատ է, սա ինչ է, չի ընդունում օգտատերը ձեր այս հայտարարությունը, ասում է ճիշտ հակառակը, ինչքան շատ լինեն, այնքան մրցակցությունը բարձր կլինի, պան Սիմոնյան, ու կբերի որակի գնի մրցակցության։ Գործից հեռու մարդ է այդ ընկերը, որովհետև դե թող 100 հատ լինի, ամեն մեկում սովորեն 15-20 հոգի, ինչ կա այլ հարցը, թե ինչու որակը չի բարձրանում։ Ես ձեզ օրինակ եմ բերում, չէ՞, Հոլանդիայի նման երկրում 16 բուհ կա ընդամենը, ինչ է, հոլանդացիները հիմար է։ Լավ, շնորհակալ եմ, հաղորդումն ավարտվում է, դուք գնից ու որակից շատ խոսեցիք, եթե դեմ չեք, ես ձեզ այլ հարց տամ, այդ հարցով հաղորդումը ավարտենք։ Կրթության նախարար Լևոն Մկրտչյանը օրեր առաջ հայտարարեց, որ խորհրդի նախագահներն այլևս չպիտի լինեն պաշտոնյաներ եւ քաղաքական գործիչներ, այդ նվում նաեւ մարզպետներ, քաղաքապետ, Հայաստանի Հանրապետության նախագահ, դուք նախկին ռեկտորը բժշկական համալսարանի, դուք եւ դուք պարոն Աթոյան հարցազրույցներում միշտ պնդում եք, որ քաղաքական, այսինքն այս մարկանց ներգրավումը որպես այդպիսի խորհրդի նախագահ ավելին օգնում է բուհին։ Հիմա եթե Լևոն Մկրտչյանն ասում է չպետք լինեն, դրանից ուժելու է բուհը։ Ինչ վերաբերում է Երևանի պետական համալսարանին, ապա ես մնում եմ այն կարծիքին, նախ սկզբից ասեմ, որ դա իշխանությունների որոշելու խնդիրն է, մերը չի։ Իսկ ինչ վերաբերում է Երևանի պետական համալսարանին, ես գտնում եմ հիմա էլ այն կարծիքին եմ, որ մեզ համար շատ լավ կլիներ եւ խիստ դրական երևույթ է, որ երկրի նախագահը շարունակի մնալ մեր հոգաբարձությունների խորհրդի նախագահը, ինչու՞, որտեղ Երևանի պետական համալսարանի դերակատարությունը
ազգային արժեքի դերակատարությունը եւ ես շատ կուզենայի որ երկրի գերագույն պաշտոնյան շահունակի մնալ հոգաբարձրների խորհրդի նախագահ օգուտը ո՞րն է շատ մեծ օգուտ կա որովհետեւ այն ամենայն ուշադրությունը խստությունը որ կա երկրի նախագահի կողմից մեր համասանի գործնեության նկատմամբ միայն նպաստում է նրան որ Երևանի պետական համասանը այլ ավելի կոնկրետ եւ այլ ավելի նպատակահովված իր գործնեությունը իրականացնի իսկ ինչ վերաբերում է մի զբոհերին ես չեմ կարող այդտեղ կարծիք արտահայտել մի զբոհեր իրենք արտահայտեն խնդիրը չի թող իրենք արտահայտեն ես դրա իրավունք չունեմ Տիկին Ավետիսյան փաստորեն այստեղ մայր բուհի խորհրդի նախագահը երկրի նախագահն է եթե ձեր բուհի խորհրդի նախագահը երկրի նախագահը չի ավելի խիստ չի ձեզ մոտ ամեն ինչ Գիտեք ինչ այդ հարցը ավելի լավ կլիներ ուղղել, հա, պարոն Աշոտյան, ավելի լավ կլիներ ուղղել։ Պարոն Աշոտյանի օգուտը այնքանով է, որքանով նա բժիշկ է։ Հա, ինչի՞ ասում եք։ Այսինքն այս առումով այն հարցերը, այն լուրջ արմատական փոփոխությունները, որ դնում է բուղը, ինքը կարողանում է լավ հասկանալ, որտեղ այդ դաշտի նաև մասնագետ է, հա։ Լևոն Մկրտչյանը իմաստով կա մտահոգություն, որ այո, այդ մարդիկ ինչ որ առումով նաև քաղաքական հարցեր են լուծում։ Մեր բուհում դա ես չեմ տեսել։ Մեր բուհում չեմ տեսել որ քաղաքական հարցեր լուծի, հա, հոգաբարձուների խորհրդի նախագահը, որովհետև նրա գործ ես դա չասեցի։ Նրա գործառույթները բոլորովին այլ են, հա, հոգաբարձուների խորհրդի նախագահի եւ ընդհանրապես հոգաբարձուների խորհրդի գործառույթները բոլորովին այլ են, որովհետև բուհի ուսումնական հարցերը ավելի շատ լուծվում են գիտական խորհրդում։ Այն ժամանակ կրթության նախարար գուցե օգուտը մեծ էր այս պահին։ Այս պահին նույնպես Աշոտյանը շարունակում է մնալ մեր հոգաբարձուների խորհրդի նախագահը, եթե չլինի, բայց ես այդ հարցին չեմ կարող հստակ պատասխանել, հա։ Դա պետք է ռեկտորը պատասխանել, որովհետև դրանք ավելի շատ ռեկտորների նախագահով է տարում արդեն։ Ճիշտ պարոն Սիմոն ասաց, դա իհարկե մեր խնդիրը չի, դա իշխանություն։ Մեր խորհրդի նախագահը պարոն Աբրահամյանն էր, որը Հովիկ Աբրահամյանը նախկին վարչապետ։ Այո, կառավարության նիստում հայտարարեց, որ ծանրաբեռնվածության պատճառով ինքը հրաժարվում է եւ դեռ նոր ընտրություններ չեն եղել։ Օգուտը ո՞րն էր երբին։ Հիմա ես դրան անդրադառնամ։ Հիմա ասենք ես չգիտեմ օգուտը վնաս ինչ նկատի ունեք, բայց ասենք պետք է նայել թե ինչ են անում կառավարման խորհուրդները։ Նրանց գործառույթը ո՞րն է։ Նրանց գործառույթը նաև որ ասենք հաստատում է մեր զարգացման ծրագիրը, մեր հաշվետվությունը եւ բյուջեն։ Ֆինանսական բյուջեն է հաստատում։ Հիմա մյուս կողմից երբ որ ասում եք քաղաքականացվել է տարբեր հերոստատեսություններով, դա հնչում է։ Ես ուզում եմ առաջին անգամ ասել, որ հայաստանյան բուհերի մեջ ընդամենը երկու ռեկտոր եղել, որ հանրապետական են եղել։ Ես չգիտեմ, ես եմ պարոն Սիմոնյան։ Մնացած դեպքերում երբեք չի եղել, որ անընդհատ որ ասում են քաղաքականացվում է, ես ուղղակի չեմ կարողանում հասկանամ դա ինչ է նշանակում։ Եթե այն բուհի ինչ հիշում են հանրապետական ռեկտոր ունի, պարոն Սիմոնյան, քաղաքականացված է թե ոչ։ Ես եմ եղել, բայց իմ անձնական քաղաքական կողմնորոշումը ինչ կապ ունի բուհի քաղաքական կողմնորոշման հետ։ Հիմա ինչ վերաբերում է, եթե քաղաքականացված միջավայր է, եւ ոչ ոք չի կարող ինձ ասել, որ գիտեք ինչ, պարոն Սիմոնյան, ձեր ռեկտորության շրջանում բուհը քաղաքականացվել է։ Բացարձակ ոչ մի կուսակցություն։ Այն որ ուս խորհրդի նախագահները քաղաքականներ են, հանրապետականներ։ Ոչ մի ուսանողական խորհրդի նախագահ չի եղել հանրապետական։ Լավ, ընդհատեցեք։ Նախ ասեմ, որ ուս խորհուրդները դրանք անկախ մարմիններ են, ես ձեզ ասում եմ ամենայն անկեղությամբ, ես խորհրդի նախագահներ եմ։ Խորհրդի նախագահները, եթե իշխանություն նախ լազոր մարմինը, կառավարությունը որոշում են, որ լինեն ապակաղաքական, ասինքն չլինեն քաղաքական գործիչներ եւ մարսպետներ, ապա ինչ խնդիր կա այստեղ։ Չէ, չի դուժի բուհը դրանից։ Ախր է դուժելը, ես էլ եմ ասում, շահելն ու դուժելը հարաբերական։ Ուղղակի երբ որ դա բարձր պաշտոնյա է, դու ընդհանուր ձգվածություն է առաջանում։ Կներեք, ես ռեկտոր չեմ, գուցե չեմ հասկանում, ինձ պարզ մաչելի բացատրեք։ Եթե խորհրդի նախագահը Սերժ Սարգսյանն է, խորհրդի նախագահը Աշոտյանն է եւ պարոն Հովիկ Աբրահամյանն է։ Հիմա բյուջեի հաստատումը իրենք չլինեն, ուրիշը լինի։ Եկեք եսպես ասենք, եկեք պաշտոն չասենք, եկեք ասենք անհատ։ Դե բա դա է։ Իհարկե նայած ինչ անհատ է։ Հիմա կարող ամեն ինչ անհատ լինի, որ սկի չգա էլ բու։ Չէ, օրինակ բուհի ռեկտորը ինչպես անելու, որ նա բուհի հետ կապ ունենա։ Պարոն Սիմոնյան հստակ բացատրեց, որն է օգուտը, եթե խորհրդի նախագահը Սերժ Սարգսյանն է։ Ձեր ասածով բացատրեց, որ եթե բարձր պաշտոնյան լինում է բուհի խորհրդի նախագահը, ուղղակի բուհի ինքը ռեկտորը ղեկավարությունը ավելի ձգված է ընդամենը։ Ոչ մի։ Երևանի պետական համասանը կրկնում եմ, ազգային արժեքի իմ խորին համոզմամբ։ Չէ, ես համաձայն եմ դրա հետ, թե չէ։ Եվ երկրի գերագույն ղեկավարի մեր հոգաբարձրության խորհրդի նախագահ լինելը ընդգծում է այդ ազգային արժեք լինելը։
Să mi-a camai mers. Ima iete da pajun cărtuțiună, vor avea hântir cica. Văd men ca sunt merte sa ghete. Շնորհակալ եմ Ազատության ուղիղ եթերում ըստեղության թոքշոուն էր թեման կրթության բարձրագույն ուսումնական հաստատություններում կրթության որակն ու գինն է եւ հուսանք որ այսուհետ կամ սրանից հետո եթե խորհրդի նախագահները չլինեն քաղաքական մարմիններ քաղաքական դեմքեր որակը կբարձրանա եւ հակառակը գինը քիչնի թե պետ կարծում ենք որ հակառակ դեպքում պիտի այդպես լիներ կարծում ենք հակառակ դեպքում պիտի այդպես լիներ որովհետեւ խորհրդի ղեկավարները բարձրաստիճան պաշտոնյաներ էին ովքեր կարող էին ինչ որ առումով նաեւ ազդել ինչ որ առումով կարող էին նաեւ հոսքեր ուղղել ֆինանսական համալսարաններ հաղորդումը բարեսնային Եղալեչյանը հաջողություն կհանդիպենք մյուս 5 շաբթի